մարդիկ երազում են ինչ-որ մի բանի մասին, բայց երբ դա կատարվում է, անդադ ֆիքսվում են բացերի վրա։ Ամեն անգամ այս շենքի կողքով անցնելուց Աննան ասում էր, պատկերացնում ես, այստեղ մենք մի հատ տուն ունենանք։ 5 քառակուսի։ Տեսնում ես, ասում եմ, այն ժամանակ ասում էիր մի հատ տուն ունենամ, հիմա 2 հատ տուն ունես։ Ուշքի արի ու գնահատեն ինչ որ ունես։ 2006-7 թվականին, երբ որ իմ հայտնիությունը այսպես բուրըն միանգամից սկսվեց, ինչ որ մի պահ եկավ, ասում եմ, լավ հոգնել եմ, չեմ կարող դուրս գամ։ Մի վայրկյան ես այդպես հետո կանգ առա եւ փառք Աստծուն, որ ասեցի, ինքս ինձ ասում մի վայրկյան, դու սրա մասին երազել ես։ Եթե Աննայի լավատեսությունն ու վստահությունը միշտ չլիներ ձեր կողքին, այսօր այս կետում կլինեի։ Անկեղծ ասեմ, երևի չէ, որովհետեւ այդ համարձակությունը գնալ մի անգամից մի քանի բանի հետևից ես չունեմ։ Արժի ես դա անեմ, թե չէ, ինքը առանց մտածելու ասում իհարկե արժի։ Տեսար ոնց այդ ամենը լուծվեց, դու էլ չիմացար։ Ես իմացա, դու չիմացար։ Ավելի դժվար է կիսել եւ հաղթահարել դժվարությունները, թե հաջողությունները։ Առաջինից դժվարության ժամանակ մարդիկ պատրաստ են լքել միմյանց։ Եվ հակառակը։ Մենք Աննայի հետ երբ որ հանդիպեցինք, ինձ մոտ շատ մեծ դժվարություններ կային։ Ասում եմ, ես չեմ կարող առանց քեզ ապրեմ։ Ես ուրիշ բան կասեմ։ Կարաս առանց իր հետ ապրես։ Լավ վատ կապ չունի, բայց ուրիշ հարց է դու ուզում ես առանց իր ապրել, թե ոչ։ Եթե ընտանիքը երջանիկ են, չեն բոլորը սպասում, որ այդ ընտանիքը պետքա բաժանվի։ Նայում եմ մարդկանց ռեակցիաներից։ Իրանք տեսնում են ինչ-որ մեկի մոտ մի բան ստացվեց։ Սպասում են երբ է դա սկսվելու չստացվել։ Եթե մենք ասենք երբևիցե չենք ունեցել տարաձայնություն, կամ չենք ունենում տարաձայնություն, կստենք։ Քո հայրիկին ոչ քո մայրիկն է կարողացել խանութ տանել, ոչ քո քույրիկն է կարողացել խանութ տանել, դու ինչպես ես կարողացել դա անել։ Պապան ասեց, որ ես նորմալ խոսամ, ինձ տանելու է խանութ։ Արամեի երկրպագուները հիմա պահանջում են, որ դու համոզես, որ պապան համերգներից հետո մնա եւ նկարվի։ Կկարողանաս նման բան համոզել պապային։ Նորմալ կխոսամ, կնկարվի։ Այնքան նման է ինձ։ Ես իր մեջ նկատում եմ որոշ բաներ, արդեն կանխում եմ, մի իրան ասա, որ ինքը առանձնահատուկ է։ Տղային չի կարելի այդքան երես տալ։ Դուք էլ եք ունեցել այդ զգացողությունը, որ դուք ինձ մի անգամ մի հատ աղջիկ ասեց, Արամչիկ, не разменивайся по пустякам։ Ու ինձ համար գիտեք դա ինչ հարված էր։ Նախ ինքը ինձ մերժեց, երկրորդը ինձ ասեց՝ մի մանրացի։ Քիչ տեղը դրեց կոպիտ ասած։ Անընդհատ ինձ ասում էին, որ սաղ մի կողմ, դու մի կողմ, բայց այդ ինձ փչացրեց։ Ես վատը չէի, բայց ես առանձնահատուկ մեկը չէի։ Աննա, եթե հանդիպեիր այն տեսակի Արամեին, կսիրահարվեիր միևնույն է։ Ես հանդիպել եմ այն տեսակ Արամեին, ուղղակի չեմ ճանաչել։ Իրանից վստահ ինձ գալիս էր, մտնում էր դասարան ու նույն դեմքով գնում էր։ Չեմ սիրահարվել։ Ժամանակ փոքր Այդ ժամանակ ինքը ուրիշին էր սիրում, մենք էլ այնց կողքից նայում էինք։ Չէի սիրում, ինձ թվում էր որ սիրում։ Այո, քեզ թվացել է մինչև ինձ հանդիպելու։ Ինչ եմ խոսում, տղայս։ Մեր դասերը չեն անում։ Ինչ եք ուզում, որ չեն անում։ Խաղալու տեղ գնան, ասում են չէ։ Նոր պատմեք, որ բոլոր խաղալու տեղերը եղել եք։ Ո՞նց եղավ։ Հիմա էլ Չի եղել տենց բան։ Կարող է հարց չտակ։ Հավաքում են։ Տները։ Տները մի օր տները հավաքել են։ Դասավորել ենք։ Մեր երեխեք։ Բան, Էրիկ տոնածառն է, ես զարդարել։ Ես էլ մենակս։ Մենք որ եկեղեցու կողքով որ անցնում ենք, ինքը էսենց էր անում, ոնց մեր հայր մեր որ երկին սեսու եղից է անում, քո եկես ու ասում էր միջև վերջ։ Ինքը դա սովորել է դպրոցից։ Հաղորդման գործընկերներն են Լուսին օրգանիկ սմաշկի բնական խնամքը, իմպլանտում ստամատոլոգիական եւ կոսմետոլոգիական կլինիկան։ Ուսերը բուժեց Life-room-ի Սեր շարքի այս տարվա առաջին թողարկման հյուրերը Արամեն եւ Աննան են։ Ընթացքում կզրուցենք նաեւ իրենց բալիկների հետ։ Ողջույն։ Ողջույն Ամալիա ջան։ Ողջույն Ամալիա ջան։ Ավելի կարևորում եք հենց նոր տարին ինչպես կանցկացնեք, թե Սուրբ Ծնունդը։ Սուրբ Ծնունդը, որովհետև նոր տարուն ես կամ տանը չեմ, կամ երկրում չեմ, բայց նոր տարին ես իսկապես նոր տարիները շատ եմ սիրում։ Այդ տոնը ես շատ եմ սիրում։ Ընդհանրապես ընտանեկան տոներ ես շատ եմ սիրում։ Որտեղ համատարած կա ուրախություն, համատարած կա նույն մթնոլորտը։ Հիմնականում Սուրբ Ծնունդը մենք միասին ենք, մի քիչ ավելի մեծ կազմով, արդեն իմ մայրիկի, ես մեր ընտանիքների մեծ ընտանիքների հետ միասին փորձում ենք ինչքան հնարավոր է պատասխանել մենք մեզ, մեր հավատքին։ Ես որ ասեմ բոլոր ծեսերը այդպես խորը պահում ենք, կստեմ, բայց մենք հետևում ենք այդ ամեն ինչին, մենք փորձում ենք մեր երեխաներին
սովորեցնել, որ ինչ նշանակություն ունի, արդեն հավատքի վերաբերյալ կան մեր մոտ որոշակի արդեն խոսակցություններ, իրանք ավելի հաճախ են, ասենք, անդրադառնում այդ հարցերին, հայրերը նրանք գիտեն, պարզ բաներ եմ ասում, բայց երևի այդտեղից կամաց-կամաց սկսվում է, հարցեր են իրանց մոտ առաջանում, որ փորձում ես արդեն պատասխանել, ու դու անընդհատ խոսում ես դրա մասին։ Հետաքրքիր մի բան է, հենց նոր այդ հարցի մեջ առաջացավ առհասարակ գլոբալ որպես հարց, երբևէ չէի մտածել այդ մասին, բայց երեխաների եւ Աստծո կապը հասուն տարիքում հասկանում ենք, հա, որ Աստծո հետ կապը միշտ կա յուրաքանչյուր մարդու մեջ, բայց երեխաների աստվածաճանաչությունը իրենց մեջ ինչ որտեղից առաջանում է, իրենց մեջ այդ հարցերը առաջանում են, ծնողները հարցերի պատասխանները տալիս են, թե ծնողները սկսում են խոսել քրիստոնեության, Աստծո մասին եւ երեխաների մեջ դա ձևավորվում է, ինչպես է դա ստեղծվում։ Պետք է խոսես, որ ձևավորվի, Ամելիա ջան։ Երբ որ խոսում ես, պատմում ես, իրենց մոտ հարցեր է առաջանում։ Հարցերը հենց այնպես չեն առաջանում, ինչ որ միտեղ նա ինչ որ հիմա պետք է լսի, չէ։ Մի ուրախալի բան ասեմ, որ մեր երեխաները հաճախում են մի դպրոց, որտեղ հենց հավատքին, հա, մեծ դեր ու նշանակություն են տալիս։ Այո, դպրոցից էլ հենց գալիս են, այդ ամեն ինչը սովորած, այդ հարցերը իրենց մոտ առաջացած։ Ես մի անգամ նկատեցի Աննա Մարիաս մոտ 2 տարի առաջ երևի, մենք որ եկեղեցու կողքով որ անցնում ենք, ինքը էսենց էր անում, ու ասում էր հայր մեր որ երկին սեսու եղից է անում քո եկեսյալ, ու ասում էր միջև վերջ։ Հենց հետաքրքիր էր, ես իրան դա չեմ սովորացրել։ Ինքը դա սովորել է դպրոցից, եւ այդ աստվածապաշտությունը ես շատ կցանկանամ, որ իմ երեխաների մեջ ոչ թե լինի, որովհետեւ դա պետք է, այլ որ նրանք զգան։ Դուք ձեր ընտանիքում դա իրապես շատ խորը զգացել եք եւ Աննա Մարիայի ծնունդը եւս մեկ անգամ ձեր կյանքում հրաշք է տեղանած։ ապացուցեց, որ հրաշքները իրական են եւ եւս մեկ անգամ ձեր կյանքում ապացուցեց Աստծո գոյությունը։ Իսկ Աննա Մարիային պատմել եք այս մասին։ Չէ։ Չենք խոսել։ Թռուցիկ պատմել ենք, ասել ենք, որ մենք շատ ենք երազել քո մասին եւ Աստված պապիկից շատ ենք խնդրել, որ դու լույս աշխարհ գաս, որ մենք քեզ ունենանք։ Բայց գլոբալ ուրիշ ձև ներկայացնել։ Չէ, որովհետեւ ինքը ձեզ կպատմեր, օրինակ ընկերներին կպատմեր, ինքը տենց չի ընկալել, որ մենք իրան տենց մանրամասն չենք պատմել, որ չի եղել առիթ, չէ՞։ Բայց եղել է որ պահիտեք ինձ ասում, մամա դուք ինձ շատ եք չէ խնդրել, որ ես ծնվեմ, շատ եք չէ ինձ երազել, շատ եք չէ ինձ սպասել։ Տարիներ շարունակ ձեզ որպես զույգ երբ որ տեսել եմ, միշտ ընկալել եմ, կան չէ զույգեր, որոնց դու միավոր ես ընկալում, ու կան մարդիկ, որոնց ամեն դեպքում առանձին ես ընկալում։ Ձեզ կարծես որպես միավոր ընկալեմ։ Դուք ինքներդ էլ հիմա արդեն տարիների հետ եկել եք այդ զգացողությունը, որ միավոր եք դարձել, թե ամեն դեպքում առանձնություն կա։ Միավոր։ Ամալյան երբ որ հարցը տալիս է, իր հարցի մեջ պատասխանն էլ կա։ Պատասխանն կա, հա։ Դա շատ հետաքրքիր է։ Իրականում այդպես էլ կա ու դա շատ լավ է, դա շատ լավ է։ Սա իմ կարծիքն է, ընտանիքի մեջ եթե կան երկու մարդիկ ու ամեն մեկը ասում է ես պետք է ունենամ իմ տարածքը, իմ զոնան կամ ես իմ ինչը, ինձ համար դա մի քիչ անհասկանալի է, որովհետև եթե մարդիկ միավորվել են եւ ապրում են միասին եւ մեկ տան մեջ, չկա այդ տան մեջ առան երկու կոմֆորտ զոնա կամ երկու անձնական տարածք կամ չնայած ինչ են կոչում, արդեն վերջ, արդեն դու պետքա դառնաս մեկ մարմին, չէ, մեկ ուղղությամբ նայեք, մեկ նպատակի հետևից գնաք, եւ եթե ինչ որ մեկը ավելի ուժեղ նպատակ ունի եւ ավելի գործոն է նրա նպատակը, պետք է այդ նպատակին բռնել եւ ավելի զարգացնել, որպեսզի ընտանիքը շահի դրանից։ Սկզբում, երբ նոր եք այդ միավոր դառնալու ճանապարհները, այսինքն սկզբում կար սեր, բայց եւ կային երկու առանձին բնավորություններ, որոնք պիտի ձուլվեին։ Այդ հեշտ ստացվեց այդ միաձուլումը, թե սկզբում բախումներ կային կամ դժվար։ Ես պատասխանում այդ հարցին, եւ հենց սկզբում երևի մենք ավելի միաձուլված էինք, քան հիմա։ Ինչու քան հիմա, որովհետեւ հիմա երեխաներն են ավելացել, հիմա ոչ թե հոգսերն են ավելացել, այլ ավելի երեխաների հետ կապված իրադարձություններն են ավելացել։ Եթե մենք առաջ միաձուլված էինք, այստեղ գնում ենք միասին, այնտեղ գնում ենք միասին, միշտ միասին ենք։ Հիմա ես ավելի շատ երեխաներով եմ տարված, երեխաներով եմ զբաղված, իրանց դասերով եւ
առիթներով։ Մենք առաջ ավելի շատ միասին էինք, քան հիմա, չէ՞։ Իսկ երբեմն կարոտ ձևավորվում է իրար հանդեպ, լինում է չէ որ մարդուն անդադ տեսնում ես, բայց հասկանում ես որ դու չես հասցնում մարդու հետ շփվել այնպես, ինչպես որ կուզեիր շփվել։ Այո, երբ որ ձևավորվում է, մենք միասին մեկնում ենք հանգստանալ։ Իսկ առանց երեխաների պետքա տենց լինի, մեկ անգամ երկուսով առանց երեխաների պետք է գնանք միասին վայելենք մեր անձնական տարածքը։ Երեխաներից առանձին անձնական տարածք պետք է ունենալ։ Այո, երեխաներից կարելի է ունենալ անձնական տարածք։ Բայց ես ինձ շատ մեղավոր եմ զգում այդ օրերին, որովհետև երբ որ թողնում եմ երեխաներին, այսինքն ես կարող եմ թողնել իմ ընտանիքը եւ գնալ իմ գործի հետևից, որովհետև նորմալ է, ես պետքա գնամ, բայց երբ որ երեխաներին թողում ենք ու մենք երկուսով ենք գնում, շատ մեղավոր եմ զգում, չնայած նրան, որ Փառք ասում իմ երեխաներն էլ դրա պակասը չունեն, մենք փորձում ենք ամեն ինչ ամեն դեպքում հասցնել։ Արամը, բայց հանգիստը ամբողջությամբ ընտանեկան է, չէ՞, այսինքն կամ Աննայի հետ է, կամ Աննայի եւ երեխաների հետ է։ Այն տղամարդկանցից չեք, որ ընկերների հետ էլ կարող է մեկնեք հանգստի կամ այսպես։ Մաքսիմում ես կարող եմ վերջերս անցյալ տարի մի քանի օրով մեկնեցի կաներ, որովհետեւ ընկերս ընտեղ էր գործով եւ ես ունեի ազատ ժամանակ, ասեց կարող է գաս միասին այդ մի քանի օրը անցկացնենք, Աննային ասում ընկերս sense բան ասում։ Հա, կարող է։ Tom ընկերս sense բան ասում, չգիտեմ, ինչ ասում, գնա, ինչ կա, գնա։ Ես մակարակ ու մենք գնացինք ու ամեն օր մենք արթնանում էինք, նախաճաշում էինք, գնում էինք սպորտի, հետ էինք գալիս, փոխվում էինք, զբոսնում էինք, ճաշում էինք, գալիս քնում էինք, այսինքն այդ կաների եւ այդ հա այդ կան Մոնակո այդ միֆերը որ կան չեն դեռ պետք է անպայման որ գնացիր պետք է մինչեւ լուսես իմ ինչը ընդհանրապես նախ ես այդ խառնվածքը չեմ իմ ընկերն էլ այդ խառնվածքի մարդ չի հետո կարծես այնց հետաքրքիր բան ձևավորվեց որ շատ կարա դառնա այնց ավանդույթի նման մի բան բայց եթե ես այսպես ասած 0-ից որոշեմ որ ես պետք է հանգստանամ եւ ես պետք է ինչ-որ տեղ մեկնեմ իհարկե դա իմ ընտանիքն է միանշանակ Աննա գիտեմ որ խնամքին շատ մեծ ուշադրություն ես դարձնում եւ քեզ բերել եմ խնամքի միջոցներ որոնք վստահ եմ որ շատ ես հավանելու իհարկե խնամքի միջոցները առհասարակ յուրաքանչյուր մարդ պիտի ընտրի իր մաշկին համապատասխան բայց այնպիսի քսուկներ են ընտրել Լուսին օրգանիկսից որոնք որ քեզ շատ օգտակար կլինեն այստեղ կա նուրբ շերտազատող սկրաբ որը կմաքրի մաշկիդ խորը շերտերը կան հակատարիքային աչքի շուրջ քսուկ, հակատարիքային դեմքի քսուկ, որոնք քեզ կօգնեն պայքարել նաև տարիքային գծերի դեմ։ Դու իհարկե դրա խնդիրը չունես, բայց մենք բոլորս հասկանում ենք, որ միշտ պետք է խնամքը ճիշտ իրականացնել, որպեսզի բժիշկների դռներին չհասնենք։ Միանշանակ։ Մեծ սիրով կօգտագործենք։ Այդտեղ նաև վիտամին C-ի շիճուկն է, որը շատ օգտակար է, ես ինքս օգտագործում եմ։ Ապրես ամելաջան։ Կօգտագործես Լուսին օրգանիկսը բնական խնամքի միջոցները 100% բնական խնամքի միջոցներ են, այնպես որ հուսով եմ, որ քեզ օգտակար կլինի։ Ապրես, շնորհակալ եմ։ Մեծ սիրով։ Սիրով։ Տարիների հետ տեսեք նշում եմ, որ երբեմն զույգի մոտ գալիս է մի փուլ, երբ հարաբերությունները սովորական են դառնում։ Ձեր դեպքում այդպիսի փուլ եկել է, թե չէ։ Սովորական ինչ նկատի ունի։ Հասարականում ամեն բան, գուցե միապաղաղ է դառնում։ Իմ անձնական կարծիքով սերը միշտ մնում է, եթե չմնա, ընտանիքը չի մնա։ Բայց երբ փորձում եմ օրինակ հարցերը ձևակերպել ավելի ընդհանուր մոտեցումներից ելնելով, միշտ կա չէ դա, որ ինչ որ առումով հարաբերություններում գալիս է ավելի սովորական փուլ։ Ընտանեկան կյանքում այդպիսի փուլ ձեզ մոտ երբևէ եղել է, թե չէ։ Հասունանում է, ես կասեի ավելի։ Զգացմունքներն են հասունանում։ Դու ես հասունանում, ընկալումներն են հասունանում, բայց սերը Փառք Աստծո մեր դեպքում դեռ չի պակասել գնալով պետք է ավելանա ու ավելանա։ Չէ, нам это не грозит։ Այդ աշխատանք է իրականում, մարդուց է կախված այդպես կլինի թե չէ, թե ինչ որ առումով կա նաև այդ նախախնամությունը, որ պիտի գտնես քո կես ասվածին կամ քո սրտի մարդուն, որպեսզի այդպես լինի։ Բա պետք է գտնես քո սրտի մարդուն։ Բայց դա նաև աշխատանք է, թե Դա նաև աշխատանք է, շատ դժվար աշխատանք է։ Պետք է միմյանց լրացնել, միմյանց մասին հոգ տանել, ցույց տալ, թե դու ինչքան ես կարևորում այդ մարդուն, ցույց տաս, թե ինչքան ես դու իրան սիրում, ինչքան չես կարող առանց
իրա որ քո համար այդքան էլ սովորական չի դարձել, որ շատերի մոտ տեղի է ունենում ցավոք սրտի այդ քո Բայց դա նաև մարդուց է գալիս։ Ես այդ մտքի հետ համաձայն եմ, որովհետև կան մարդիկ, ովքեր նույնիսկ առաջին իսկ դժվարության ժամանակ իրենց սեփական կաշվին նեղություն չտալու համար ազատվում են այդ բեռից, որը բերել է իրենց դժվարություններ, հա։ Նույնիսկ եթե կա սեր, իրանք չեն գիտակցում, հա, որ դա սեր է, դա դեռ սեր է, դա մարդիկ չեն կա, ասում են ես չեմ կարող առանց քեզ ապրեմ։ Ես ուրիշ բան կասեմ։ Դու ուզում ես առանց իր ապրես, թե ոչ, հա։ Դու կարաս առանց իր հետ ապրես։ Առանց իր կարող ես ապրել։ Կուտես, խմես, քնես, կարթնանաս, լավ վատ կապ չունի։ Դու կշարունակես ապրել։ Բայց ուրիշ հարց է դու ուզում ես առանց իր ապրել, թե ոչ։ Այս ամենագլխավոր հարցն է, որ ամեն մարդ չի կարողանում իրան ճիշտ այդ հարցը տա։ Հիմա եթե մենք ասենք մենք այն ընտանիքի մոդելն ենք, որ երբևիցե չենք ունեցել դժվարություն, երբևիցե չենք ունեցել տարաձայնություն կամ չենք ունենում տարաձայնություն, այնքան պուպուշ ամեն ինչ, որ մարդիկ օրինակ վերցնեն, այստեղ մենք կստենք, որովհետև նույնիսկ եթե սա հարցազրույց է, ես իրավունք չունեմ ստելու, ես պետք է ասեմ, այն ինչ որ կա։ Չկա այտենց ընտանիք, որտեղ որ կա այդ իդեալական 100%-անոց վիճակը, բայց եթե ամեն ինչի վերջում կա այդ սերը, ամեն ինչի վերջում կա ինքնազոհություն, ինչ որ չափով, չեմ ասում 100%-ով, բայց ինչ որ չափով ինքնազոհություն, ընտանիքը շարունակում է լինել։ Եվ դու այն լավ ու այն հրաշալի երջանիկ օրերից հասկանում ես, որ սա ամենագլխավոր բանն է կյանքում։ Քեզ որևիցե նյութական բան չի կարող փոխարինել այն երջանկությունը, որը կարող է քեզ տալ քո ընտանիքը։ Ավելի դժվար է կիսել եւ հաղթահարել դժվարությունները, թե հաջողությունները։ Առավել եւս, եթե դա զույգից մեկի մոտ է։ Էդ էլ է մարդուց գալիս, Ամելա ջան։ Դա շատ սուբյեկտիվ բան է։ Առաջին իսկ դժվարության ժամանակ մարդիկ պատրաստ են լքել միմյանց։ Եվ հակառակը։ Երբեմն հաջողություններ, Մենք Աննայի հետ երբ որ հանդիպեցինք, ինձ մոտ շատ մեծ դժվարություններ կային։ Եվ իհարկե ինքը դրա մասին չգիտեր սկզբից։ Ինքը հետո իմացավ դրա մասին։ Դա ոչ մի ձև չխանգարեց։ Կային շատ լուրջ բաներ, որի մեջով մենք անցանք։ Մենք երազում էինք այնպիսի բաների մասին, որ մենք հիմա դա անում ենք առանց մտածելու այդ ուղղությամբ։ Հասկանում եք, մենք փուլ, այսպես կաթիլ հավաքեցինք մեր այն բաժակը, որի մեջ հիմա ապրում ենք, բայց ես ավելին ասեմ, մենք հիմա էլ չենք հանգստանում, մենք ավելի հեռուն ենք ուզում գնալ եւ չկա առանձին նպատակներ։ Այդ տեսեք, Աննան ինչ որ իր նպատակներ ունի, ես իմ կարծիքով սա ընտանիք չի կարող լինել, եթե դուք տարբեր մարդիկ եք, պարզապես կիսում եք տանիքը, կամ երեխաներին ասում են, դա ուրիշ մարդ է, ինքը առանձին մի մարդ է, ում դու պարտավոր ես հարգել, ինքը վաղը մյուս օր մեծանալու է եւ գնա, այո, ինքը վաղը մյուս օր մեծանալու է եւ գնա, նորմալ է։ Այո, ես պարտավոր եմ նրան հարգել, բայց խոսալ, որ դա ուրիշ մարդ է եւ դու որևիցե ձև չես կարող նրա վրա ազդեցություն ունենալ, ես դա չեմ հասկանում։ Բայց դու ես մեղավոր ես երեխու ծնունդի, դու պետք է իր մասին պատասխանատվություն կրես եւ տանես հասցնես միջև այն մակարդակը, երբ որ ինքը պատտվի ասի, այ հիմա ես գնացի, ոչ թե գնացի եւ կտրեցի, այլ ես գնացի արարելու, ես գնացի ազատ լողալու եւ իհարկե կապը ծնողների հետ եւ հարազատների հետ դա գերագույն կարեւորություն է, որ պետքա չկտրվի երբևիցե։ Ուղիղ 15 տարի է, ինչ միասին եք։ Այո, դեն հարսանիք չեն անում այդ 15 տարում։ Մենք հարսանիք չենք արել 15 տարի առաջ, մենք 15 տարի առաջ ծանոթացել ենք։ Չէ, հավայ ճիշտ է լավ։ Ծանոթացել ենք։ Չենք ծանոթացել միասին։ 15 տարի առաջ Արամեն ու Աննան ձմեռային զբոսանք, չէ, դուք զբոսանք չեք ունեցել, ձմեռային մեքենայով զբոսանքների ժամանակ ինչի մասին էին երազում, որ հիմա դա սովորական մի բան է դարձել։ Կասես թե ես ասեմ։ Դու ասա։ Նախ երբ որ մենք այդ ժամանակ դեռ ամուսնացած չէինք, մենք իրար էինք երազում ընդամենը, այտենց որ ասեմ, ինչ որ երազանքներ կային կապված մեծ ապագայի հետ, իբրև ընտանիք, այդ ժամանակ չկար։ Բայց երբ որ արդեն կառուցեցինք, դարձանք ընտանիք, ինչու եմ ասում փուլ կաթիլ, հա։ Հիմա այնտեղ որ մենք նստած էինք, եթե խոսենք այսպես, տուն, լավ, օջախը, չէ, ինքը կարևոր բան ընտանիքի համար։ Ամեն անգամ այս շենքի կողքով անցնելուց Աննան ասում էր.
պատկերացնում ես, այստեղ մենք մի հատ տուն ունենանք։ Ուրիշ ոչ մի բան չեմ ուզում։ 50 քառակուսի փոքր։ Գիտեք ինչ եմ ես ասում, ինչու եմ նյութականացնում, որովհետև այդ ժամանակ մենք այդ փուլի վրա էինք, այսինքն այդ ճանապարհին էինք, տուն, ինչ-որ արդեն ընտանիք, թվում էր մի հատ անհասանելի մի բան, որովհետև մի քիչ ժամանակներն էին ուրիշ, մի քիչ իմ մոտ ուրիշ հարցեր կային եւ այդքան պատրաստ չէի։ Դա եղավ։ Որոնք սկզբում հարևանությամբ ավելի փոքրիկ տան եկավ։ Այո, հարևանությամբ ապրում էինք փոքրիկ բնակարանում, դա եղավ։ Հետո անցան տարիներ, անընդհատ ես ասում եմ, ես կողքի տունը ես առնելու եմ մի օր։ Ան ասում էր, հա, հաստատ։ Հիշեցիր։ Ես դեռ մյուս տանը հյուր եղել եմ, մենք էլի ձեզ նկարում էինք ու ես հիշեցի, որ Արամեն ասում էր, ես ես կողքի տունը, որովհետև բողոքում էինք, որ փոքր է, մենք չենք բողոքում, դուք եք բողոքում, որ փոքր է տարածքը։ Ես հիշեցի, որ ուրեմն խոսացել ենք դրանից։ Ասում եք, որ ես կողքի տունը առնելու ենք։ Եվ այդպես էլ եղավ, այսինքն սա հաջորդ, հիմա ես վերջերս Հիմա նորից ես քեզ ասեցի։ Հա, հիմա նորից որ խոսում ենք, ասում եմ դու տեսնում ես, ասում եմ այն ժամանակ ասում էի մի հատ տուն ունենամ, հիմա երկու հատ տուն ունես ու հաջորդ մեր բոլոր նպատակները տա Աստված, որ էսենց գնա, կատարվի, այնց ոնց որ իբր այդպես էլ պետքա լիներ, հասկանում եք, ես որ հիմա հետ եմ նայում, թե ես ոնց եմ այս ամեն ինչը ստեղծել, չեմ կարող ասեմ, որ տենց ոնց եղավ, չեմ կարող ասել։ Եվ դա ընդհանուր նպատակի արդյունքն է, Ամելիա ջան։ Իհարկե գլխավոր նպատակը դա մեր երեխաներն են, այլևս։ Մեր երեխաների ապագան է, մեր երեխաների առողջությունն է, կրթությունը, մաքսիմալ փորձել իրանց երկրում մեծացնել որպես լավ քաղաքացի, պիտանի մարդիկ մեր ժողովրդի համար, մեր հանրության համար, եւ ես իմ տղային եւ իմ աղջկան ասում եմ, լսեք, ճիշտ է, իրանք շատ փոքր են դեռ։ Ասում եմ, հիմա ձեզ ճանաչում են որպես Արամեի երեխաներ, բայց ես չեմ ուզում այդպես շարունակվի։ Ես ուզում եմ դուք այնքան ուժեղ անհատականություններ լինեք, այնքան ճիշտ ճանապարհ ընտրեք, նրանց համար բարդ բաներ եմ ասում, բայց կարող է շատ ասեմ, օրերից մի օր ծնգա ու իրանք հասկանան, պապան ինչ նկատի ունի, որ ձեզ ընդունեն, ընկալեն որպես արդեն առանձին մարդիկ, որպես Աննա Մարիա, տղոս ասում եմ, տղա ջան, ասում ուզում եմ նես տղա դառնաս, որ չասեն էսի Արամեի տղան է, որ ասեն Արամեն Մարատի պապան է, գիտեք, չէ։ Այ ինձ համար դա ուրախություն է, երջանկություն է, որտեվ իմ հայրը ինձ մի օր տենց ասեց, տղա ջան, ասում առաջ ասում էին Եղազարյան Մարատի տղեն ես, հիմա էլ ասում են դուք Արամեի պապան եք, դա գերագույն հաճույք է։ Եվ ես ուզում եմ այդ հաճույքը ինքս եւս մենք, այսինքն մենք զգանք դա շատ կարեւոր է։ Երեխաները եւս շատ մեծ երազանք էին ձեր կյանքում, այնպես ստացվեց, որ հանրությունն էլ, հա, ինչ որ փուլերի կյանքում ականատես եղավ, դուք երկար ժամանակ խոսում եք ինչ որ երազանքի մասին, երազանքը կատարվում էր, երազանքի մասին, երազանքը կատարվում էր, ու այս առումով նաեւ շատ լավ իմաստով, հա, օրինակ եք դառնում մարդկանց մասին, որ պետքա երազել, բաց լինել երազանքների համար եւ այդ երազանքները կիրականանան։ Բայց երբեմն երեխաների ծնունդից հետո մարդկանց կենսակերպը այնպես է փոխվում, որ հասկանում եմ, որ գուցե լիարժեք պատրաստ չէին այդ փոփոխությանը։ Երբ Աննա Մարիան հայտնվեց ընտանիքում, երբ Մարատը հայտնվեց ընտանիքում, դրանք իրականում մեծագույն երջանկություններ են։ Միաժամանակ, երբ արդեն գալիս ենք առօրյա եւ կենսակերպը փոխվում է, դուք պատրաստ եք այդ փոփոխությանը։ Մենք այնքան երազեցինք, այդ երազելու ընթացքում ահագին պատրաստվել էինք ու շատ պատրաստ էինք։ Երկուսի ծնունդին էլ մենք շատ պատրաստված ենք եղել եւ գիտակցված թե ինչ է մեզ սպասվում։ Երբեմն մարդիկ երազում են ինչ-որ մի բանի մասին, բայց երբ դա կատարվում է, անդադ ֆիքսվում են բացերի վրա։ Նաև ձեր հատկանիշն է կարողանալ գնահատել երջանկությունը եւ փայփայել դա, որ ամեն դեպքում որքան էլ առօրյան գուցե ավելի բարդ դարձավ, հոգսեր եւ պարտականություններ ավելացան, որոնց դուք սովոր չէիք, ամեն դեպքում դա ձեզ համար խնդիր չդարձավ։ Չէ, խնդիր չի դարձել ինձ համար անգամ երբ որ ինձ ասում էին հետ ծննդական դեպրեսիա, ես դա նույնպես չէի հասկանում, քանի որ ես դա չեմ ունեցել։ Ինչքան էլ ինձ համար դժվար է եղել, բայց ես դա իմ կաշվի վրա չեմ զգացել։ Ու մեր այդ բոլոր փուլերը ես փորձել եմ միշտ շատ թեթև եւ ըմբռնումով մոտենալ, որովհետեւ դա այդպես էլ պետք է լիներ։ Ուրիշ ձև ասենք, եթե դու երեխա ես ունեցել, եթե դու ծնող ես դարձել, բնականաբար քո կյանքը
փոխվում է 90 աստիճան ու իրոք փոխվում է։ Ու դու պետքա դրան պատրաստ լինես։ Գիտնականները ասում են, որ մենք ենք մարդիկ ենք տենց կառուցված, որ արժեքազրկում ենք ամեն ինչ, քանի որ դու հասնում ես այն նպատակին, ինչի մասին որ երազել ես քո ամբողջ կյանքը, հասնում ես եւ որոշ ժամանակ հետո դա քեզ համար դառնում է սովորական։ Ու անցնում է ուրիշ փուլին, ուրիշ նպատակ եւ այդպես շարունակ։ Բայց ինչպես Արամեն ասում է, դա նաև մարդուց է կախված, ինչքան է որ մարդը տենց կառուցված լինի, մեկը պետք է գնահատես այն ինչ որ ունես, ինչի համար երազել ես ու պայքարել ես։ Դուք սովորեցիք գնահատել այն ինչ ունեք, թե դուք հենց ի սկզբանե ձեր տեսակով կարողանում եք գնահատել այն ինչ ունեք։ Ես կարամ իմ մասին ասեմ, որտեղ Ես միշտ ինձ հիշեցնում։ Ես նույնիսկ փոքրուց ես չգիտեմ որտեղից է դա իմ մեջ, բայց ցանկացած բան, որը որ հայտնվում է իմ կյանքում, որի մասին ես մտածել եմ կամ երազել եմ, նույնիսկ երբ որ դառնում է սովորական ու ես դա հասկանում եմ, ես հետ եմ գնում մտքով։ Հետ եմ գնում ու ասում, տեսեք 2006-7 թվականին, երբ որ իմ հայտնիությունը այսպես բուրըն միանգամից սկսվեց, ամբողջ ուշադրությունը շեղվեց ինձ վրա, ամբողջ չէ, շատ ուշադրությունը սկսվեց, որ այսպես երկիչ Արամենը ինչ որ մի պահ եկավ, ասում եմ, լավ հոգնել եմ, չեմ կարող դուրս գամ, չեմ կարող էս անեմ, այն անեմ, չգիտեմ, ժամանակ չունեմ սրանով զբաղվել նրանով։ Այդ աստղային երևի ինչ որ բաներն էր։ Մի վարքյան ես այդպես հետո կանգ առա եւ փառք Աստծուն, որ ասեցի ինքս ինձ ասացի, մի վարքյան, դու սրա մասին երազել ես։ Դու երազել ես, որ քեզ ճանաչեն, դու երազել ես, որ ունենաս սեփական երգ, որ սրա նրա երգը չերգես, դու սեփական երգով ճանաչվես, ունենաս քո տեսահոլովակը, ժողովուրդը քեզ սիրի, քեզ հրավիրեն համերգների։ Այսինքն հոգնել ես։ Եվ այդ ժամանակ ինձ մոտ ինձ թվում է վերջացավ մինչև կյանքիս վերջ։ Դա կախված է ամեն ինչի հետ։ Ինչ որ վերաբերում է ընտանիքին, իհարկե, երբ որ մենք Աննայի հետ սկսեցինք ընկերություն անել, այդ կայծն ու կրակը, որը կար մեր մեջ, ամեն օր հիմա այտենց չի, մենք շատ սիրում ենք իրար։ Երևի շատ ավելի շատ, քան այն ժամանակ։ Բայց սովորական է դառել։ Սովորական է դառել, այս մարդը քոնն այլևս դու իրանն ես, բայց վերցնել ու ասել խնդիրը լուծված է, եկեք բաժանվենք, եթե ընտանիքը երջանիկ են, չեն բոլորը սպասում, որ այդ ընտանիքը պետքա բաժանվի։ Իմ մոտ օրինակ այդ հարցը միշտ առաջանում է, ես նայում եմ մարդկանց ռեակցիաներից։ Իրանք տեսնում են ինչ-որ մեկի մոտ մի բան ստացվեց, սպասում են երբ է դա սկսվելու չստացվել։ Հասկանում եք, հետաքրքիր բան է, ինչի հետ է դա կապված։ Ոչ, դու երջանիկ ես, խնդիրը լուծված է, այո, դու երջանկությունը վայել ես, ի՞նչն է խնդրեմը։ Ուրախացեք, փառք տվեք Աստծուն, ավելի զարգացեք, ավելի մեծ խնդիրներ դրեք ձեր առջև, ավելի մեծ դժվարություններ բերեք առաջ, փորձությունների մեջով անցեք եւ ելի վայելեք։ Աննա, ինչպես հասկանում եմ, Արամեից դու ավելի շատ սովորել ես, սա, որովհետեւ ինչպես հասկացա, սա Արամեի մոտ ավելի լավ էր ստացվում, քան քեզ մոտ։ Ես նույնիսկ կարամ իր տեղը պատասխանեմ, որ այս խոսակցությունները ինչ որ մենք հիմա, այն ինչ որ ես հիմա ասում եմ, Ամալիա ջան, հիմա հարցազրույց եմ տալիս, բայց նույն մի քիչ պլյուս մինուս ուրիշ խոսքերով եւ ուրիշ ինտոնացիայով ես խոսում եմ իմ ընտանիքի հետ։ Ես խոսում եմ իմ ընկերների հետ։ Այսինքն ես բացատրում եմ, բացատրվում եմ, լսում եմ, որ այն ինչ որ մենք ունենք, մենք պետքա ամեն օր փառք տանք Աստծուն, դուք ասում եք հոգսեր, երեխաները ծնվեցին եւ այլն։ 50-60 տարի հետ գնացեք ու կտեսնեք հոգսը որն է եղել երեխա պահելու։ Դուք հիմա ամեն ինչ ունեք երեխա պահելու համար։ Երեխաները ամեն ինչ ունեն առողջ մեծանալու համար, ամեն ինչ ունեն խաղալու համար, դպրոց գնալու համար ամեն ինչ ունեն։ Իմ երեխաները դեռ չգնացած ինչ որ մի տեղ չհաճախած, դա կլինի սպորտ կամ ես արդեն ամբողջ կամուֆլյաժը ունեն 5 հատ, 6 հատ ու շատ ծնողների մոտ է տենց, բայց դուք հələ հետ գնացեք, բոբիկ են խաղացել ֆուտբոլ մարդիկ։ Հա? Սխալ եմ ասում։ Այս մի բան է, որը խոսքերի մակարդակով շատերը հասկանում են, բայց կիրառության մակարդակով բոլորը այստեղ սայթակում են։ Որովհետև չեն ուզում իրենց նեղություն տան, Ամալիա ջան։ Իրենց սեփական կաշվին չեն ուզում նեղություն տան, որ մտնեն այդ դրության մեջ, դա ժամանակավոր բնույթ է կրում։ Դու մտնում ես այդ կարգավիճակի մեջ, այդ իրավիճակի մեջ, դու հասկանում ես, որ այլևս ինչ որ մի բան քեզ չի հերիքում, դու մի վարքյան կանգ ես առնում, ասես մի վարքյան, ինչը չի հերիքում։ Ես Դու ամեն ինչ շատ եմ ունես, ինչը չի հերիքում։ Շատ եմ անում։ Միացենց
չափալա։ Հա, Ասես մի վարքյան լինում է որ պահի տակ եմ որ սովորում ես այն ամենին, ինչի մասին որ դու երազել ես, ինչի համար դու ապրել ես, պահի տակ դառնում է այդ սովորականը, հետո ասում մի րոպե մի հատ հետ նայիր, մի հատ այո։ ուշքի արի ու գնահատի այն ինչ որ ունես։ Ու տենց է լինում է շատ հաճախ։ Պետք է դու քեզ մի հատ sense վերևից իջացնես ներքև, եթե իջացնող կա շատ լավ է, բայց ամենակարևորը որ դու քեզ կարանաս իջացնես։ Իմ գործընկեր իմպլանտում ստոմատոլոգիական եւ կոսմետոլոգիական կլինիկայի կողմից ձեզ նվեր քարտեր, մեկը քեզ մյուսը Արամեին, կարող եք օգտվել։ Իմպլանտումը Հայաստանի առաջատար ստոմատոլոգիական կենտրոններից մեկն է, հիմնադիրը Հայաստանի գլխավոր ստոմատոլոգն է Դավիթ Մաթևոսյան, կոսմետոլոգիական կլինիկան եւս շատ լայն ծառայություններ ունի, ունեն սարքավորումներ, որոնք եզակի են Հայաստանում, կոսմետոլոգիական կլինիկայի ղեկավարը ոչ միայն Երևանի բժշկական համալսարանի դասախոս է, մասնագիտությամբ բժիշկ է, բժիշկ կոսմետոլոգ է հենց, այլև շատ հաճախ վերապատրաստվում է արտերկրում, այնպես որ երբ որ այցելեք կհասկանաք ինչի մասին խոսում եմ։ Սիրով շատ։ Շնորհակալություն։ Իմպլանտում ստոմատոլոգիական եւ կոսմետոլոգիական կլինիկայի կոսմետոլոգիական ճյուղն արդեն գործում է որպես առանձին էսթետիկ կենտրոն։ Բացվել է իմպլանտում էսթետիկ կենտրոնը, որտեղ լինելու են ավելի լայն ծառայություններ, ընդլայնվել է գործունեությունը, ներգրավվել են նոր մասնագետներ, գնվել են նոր սարքավորումներ, այնպես որ եթե ունեք որոշակի էսթետիկ խնդիրներ, ոչ միայն էսթետիկ, այլև բուժական խնդիրներ, կարող եք դիմել իմպլանտումին։ Կլինիկայի հիմնադիր Ելենա Ադամյանը մեզ կպատմի իմպլանտումի ընդլայնված կոսմետոլոգիական գործունեության մասին։ Ողջույն Ելենա։ Ողջույն Ամալիա։ Ինչ գործունեությամբ է ներկայանում իմպլանտում էսթետիկ կենտրոնը։ Երբ մեր կլինիկայում հիմնադրվեց կոսմետոլոգիայի բաժանմունքը, թաքուն մեր մտքերում, ունեինք, որ պետք է անպայման ունենանք մեծ կլինիկա, բայց ձևաչափի մասին դեռևս չգիտենք, չէինք կողմնորոշվում եւ տարիների փորձը, բուժառուների հարցադրումը եւ խնդիրները մեզ ստիպեցին մտածել այսպիսի ձևաչափ բացելու, այսինքն ընդգրկելու ամբողջ դերմատոլոգիայի սպեկտրը։ Այստեղ ոչ միայն կիրականացնենք էսթետիկ բժշկական միջամտություններ եւ կոսմետոլոգիական միջամտություններ, այլև բուն մաշկաբանությանը վերաբերվող խնդիրներ, հիվանդություններ, ինչպիսիք են պսորիազը, սեբորեա, նաեւ տրիխոլոգիան է իր մեջ ներառված, մազաթափության հետ կապված ալոպեցիաներ եւ բազմաթիվ խնդիրներ, որոնք բերում են մազաթափության։ Այստեղ մենք ունենք կլինիկայում հատուկ սենյակ, որտեղ իրականացվելու է նաև մազերի փոխպատվաստում։ Նաև լինելու է պոդոլոգիա, որը իր մեջ ներառում է ոտնաթաթերի եւ ձեռքերի սնկային հիվանդություններ, եղունգների սնկային հիվանդություններ, նաև ներաճած եղունգների խնդիրներ։ Դուք մասնագիտությամբ դերմատոլոգ եք ու ըստ էության հնարավորություն եք ստանում շատ ավելի խորանալու ձեր մասնագիտության դերմատոլոգիայի տարբեր ճյուղերի մեջ։ Ըստ էության իմպլանտումը դառնում է նաև բուժական կենտրոն հենց մաշկաբանության տեսանկյունից։ Այո, անպայման բուժականը շատ շեշտադրված է այս պահին մեր կլինիկայում։ Նաև ունենք ախտորոշում։ Ես ինքս նաև լինելով ախտորոշիչ բժիշկ ռադիոլոգ, շատ կարևորում եմ նաև ախտորոշումը։ Այդ իսկ պատճառով մեր կենտրոնը ձեռք է բերել skin analyzer սարքը, այսինքն սկանավորող սարքը, որը մեզ հնարավորություն է տալիս մաշկի մասին ինֆորմացիա իմանալ եւ կազմակերպել ճիշտ բուժական պլան եւ իհարկե նաեւ նշանակել ճիշտ տնային խնամքը։ Մի քանի օր առաջ ես ձեզ մոտ ներկա էի նոր սարքի շնորհանդեսին, ըստ էության կենտրոնը համալրել եք նաեւ նոր սարքավորումներով։ Ինչ սարքավորումներ եք ներառել կենտրոնում։ Վերջերս տեղի ունեցավ մեր կլինիկայում Viora սարքի շնորհանդեսը։ Այս սարքը իսրայելական սարք է եւ դեռևս միակն է Հայաստանում։ Դեռևս ունենք միայն մենք մարմնի եւ դեմքի կորեկցիաների եւ երիտասարդացման մաշկի հետ աշխատելու շատ հնարավորություններ է այս սարքը մեզ տալիս։ Ունենք հայտնի մեր մաշկը ախտորոշիչ սարքը, ձեռք ենք բերել հիդրոմակրող սարքը, դա հայտնի է բոլորիս հոլիվուդյան մակրում իրականացնող, այսինքն ջրի հետ մեկտեղ անտիսեպտիկ նյութերով է իրականացնում, ատրավմատիկ մեթոդներով է իրականացվում մակրումը, բավականին խորը մակրում է իրականացնում եւ խորը նաեւ խոնավեցում է տալիս։ Դա ենթադրում է դեմքի խնամք, թե նաեւ մարմնի խնամք։ Ոչ, սա դեմքի խնամքի, պարանոցի եւ լանջաբացվածքի
համար է նախատեսված եւ ունենք նաեւ մեր պրեսոտերապիան, լիմֆոդրենաժ իրականացնող, այսինքն այտուցները օրգանիզմից հանող սարք, որը նաեւ բերում է ծավալի որոշակի փոքրացման։ Այսինքն նիհարեցման այլընտրանքային տարբերակ է։ Այո, մենք կենտրոնում նաեւ ունենալու ենք սննդաբան, ում խորհրդի շնորհիվ ունենալու ենք ճիշտ նիհարեցում եւ այս սարքերը օգնելու են, որպեսզի մենք նաեւ գեղեցիկ նիհարենք։ Այստեղ ունեք նաեւ նոր սենյակ, որը վիրահատական է, բայց որքան ես գիտեմ, իմպլանտումում վիրահատություններ չեք կատարում, թե ինչ-որ բան բաց եմ թողել։ Այո, ճիշտ է, մենք ունենք այժմ մանիպուլյացիոն փոքր սենյակ, որը իրենից ներկայացնում է ստերիլ սենյակ, որտեղ իրականացվելու են այնպիսի պրոցեդուրաներ, որտեղ պետք է անպայման պահպանել այդ կանոնները, այդպիսիք են մազի փոխպատվաստումը, մարմնի ֆիլերները։ Մեր կենտրոնում իրականացվել է ոչ միայն դեմքի էսթետիկ ներարկումներ, այլ նաև մարմնի էսթետիկ ներարկումներ են կատարելու բոտուլինոթերապիա եւ ֆիլերների միջոցով։ Եվ տեղային ազգայացմամբ իրականացվող փոքրիկ էսթետիկ միջամտություններ։ Ինչ միջամտությունների մասն է խոսքը։ Քանի որ իմ աշխատանքային process-ում շատ հաճախ են հնչում, չենք ուզում կատարել շրթունքի ագումենտացիա, ցանկանում են կատարել թեթևակի միջամտություն վիրահատական, դա բուլխորն է։ Այսուհետ մեր կլինիկայում կունենանք այդպիսի ծառայություններ, որոնք փոքրիկ կտրվածքների շնորհիվ հնարավոր է տեղային ազգայացմամբ ունենալ նաև փոքրիկ փոփոխություններ դեմքին։ Ելենա, դուք նաև դասախոսում եք բժշկական համալսարանում ու ինչպես հասկանում եմ, իմպլանտումում եւս սկսել եք ինտեգրել ուսուցման process։ Այո, ինչպես նկատեցիք, մենք ունենք դասասենյակ, այստեղ գալու են Երևանի Պետական Բժշկական Համալսարանի ուսանողները։ Ես դասավանդում եմ արդեն 11 տարի եւ շուտով նաև կլինեն նաև իմ անհատական ուսուցումները, արդեն ավելի նեղ մասնագիտական։ Շատ լավ, շնորհակալ եմ ու հաջողություն եմ մաղթում գործունեության նոր ձևաչափում։ Ես էլ եմ շնորհակալ։ Ելենայի Instagram-յան էջն ու իմպլանտումի տվյալները կթողնեմ հաղորդման նկարագրության բաժնում։ Ինձ գիտեք ինչը շատ դուր եկավ, մի քանի անգամ խոսքի մեջ նկատեցի, թե դուք որքան եք խոսում իրար հետ։ Զույգային հարաբերություններում երևի թե շատ կարևոր է լսել դիմացինին, կարողանալ դիմացինի մոտ արտահայտվել այն ամենը, ինչ որ զգում ես, սա երևի թե հարաբերությունների կարևոր հիմքերից մեկն է։ Դուք հեշտությամբ եկաք իրար հետ խոսելուն, իրար հասկանալուն, թե դա գուցե մեխանիկորեն է ստացվել, չեք էլ զգացել ինչպես եղավ։ Մենք ոչ միշտ ենք իրար հասկանում եւ ինչ որ է դրա եկել ենք։ Բայց չեք խոսում այնքան մինչև հասկանալ։ Շատ ենք, իհարկե։ Միշտ պետք է այնքան ենք խոսում, մինչև Աննան հասկանա։ Հակառակը չի լինում։ Հակառակը չի լինում։ Ու շատ խոսալը շատ կարևոր բան է, բայց ասողին լսողա պետք չէ որ դու պետք է խոսաս ու դա տեղ հասնի, մանավանդ երբ որ դու խոսում ես հանուն քո ընտանիքի բարեկեցության, ապահովության եւ ամեն ինչի մասին։ Դու դա պետք է հասցնես տեղ։ Ինչի մասին է, որ երկար եք խոսում մինչև հասկանաք իրար։ Սթից բան կարող է լինի։ Այ հենց սթից բան։ Հա, ավելի շատ սթից բաները, քան գլոբալ, որովհետեւ գլոբալ հարցերը նախ բերում եմ ես։ Միշտ ես եմ բերում ինչ-որ գլոբալ, ոչ միշտ, բայց հիմնականում ես եմ բերում, ասում եմ, ինչ ես կարծում, sense բան եմ մտածում։ Արժի ես դա անեմ, թե չի, ինքը առանց մտածելու, ասում եմ, իհարկե արժի։ Այսինքն ինքը այնքան վստահ է, որ դա կլինի, որ մի անգամից ասում է, իհարկե, ինչ ես մտածում։ Ես միշտ ասում ինքը որ ասում է, չէ, մեզ մոտ հիմա մի քիչ ժամանակը չի, մի քիչ դժվարություններ կան եւ այլն։ Ասում եմ, երբ որ դու գաս այդ մտքին, երբ որ դու գնաս այդ քայլին, դու կտեսնես, որ Աստված միշտ քո ու միշտ է տենց, Աստված միշտ քո կողքին է ու այդ դռները անենց են իրանք ինքստինքյան բացվելու ու դու հասնես այդ կետին, այդ նպատակին ու հասկանաս, որ լուծվեց այդ հարցը ու դու էլ չհասկացար, թե դա ինչպես տեղի ունեցավ ու ասա 100% միշտ տենց է լինում է։ Ու երբ որ ինքը այդ գլոբալ խնդիրը լուծվում է, ասում եմ, տեսար, մտածում էր, տեսար ոնց այդ ամենը լուծվեց, դու էլ չիմացար։ Դե հիմա տեսեք, ստացվում է, որ Այո։ Ստացվում է, որ ռիսկային քայլը անում է Արամեն, ռիսկին դրդում է Աննան։ Հիմա ձեզնից ով է ավելի շատ ռիսկային մարդ։ Ես։ Քո համարձակությունը բան է, ինձ վզելն է։ Գնա, կարաս, դու կարաս, բայց թե ես բզում եմ, դու գնում ես։ Մենակ ես գիտեմ։ Ասում են, բան նավո լոդկայով գնում են, գետում լիքը կրակադիլներ են լինում, ասում են, ով թռնի միջև ափ լողալով գնա կոկորդիլոսը չուտի, $1 միլիոն փող ենք տալի։
մեկ էլ մի հատ մարդ թռնում է հասնում է ապա ասում են օ դուք շահել եք ոնց տենց համարձակություն ունեցեք կինը ասում է ես եմ բրդ Էտա կինը պետք է բրդի դու էլ պետք է գնաս կյանք ես էլ շատ լավ բրդում եմ Դրթելն է, դա դրթելն է։ Ավելի շատ շատ ռիսկային։ է գցում բռնում կշարք Ավելի շատ ռիսկային, դա նորմալ է, որովհետև ինքը մենակ մտքով է ռիսկի մեջ մտնում։ Իսկ ես ամեն ինչով եմ մտնում ռիսկի մեջ եւ այդ ռիսկը, որ գալիս է մեր ընտանիք, դրա իրագործումը ամբողջը մնում է քաոսերի իմ վրա, որովհետև տենց է ստացվել ու տենց է նորմալ է, որ տենց է, բայց Աննան շատ լավատես է։ Ես այդքան լավատես չեմ որոշ հարցերում։ Ինձ մոտ պետքա ծայրահեղ եսին ինչ վստահություն լինի մի հատ հարցի շուրջ, որ ես նույնիսկ չքննարկեմ, ասեմ, այսինքն բան եմ անում, ես սկսում եմ։ Բայց այդպես եղել է, որ չքննարկեմ։ Չէ, ոչ թե թաքուն անեմ, այլ չհարցնեմ, անեմ թե չանեմ։ որ վստահսի всё անում Այո, է գալիս եմ ու ասում, ես այսինքն բան եմ որոշել, վերջ ես անում եմ։ Որ հարցն է եղել այդպես։ Հիմնականում դա լինում է բիզնես ոլորտի ինչ որ բաներ, որի մեջ ես մտնում եմ եւ շատ վստահ եմ, որ պետք է ես դա անեմ։ Գալիս եմ Աննային, ասում եմ, sense բան եմ որոշել, ես սկսում եմ։ ես էլ ինչպես միշտ Միանշանակ ասում եմ, իհարկե, իսկ էդի ոնց է լինելու, ես իրան բացատրում եմ, ինքը մեկը չի հասկանում, որովհետեւ դա շատ բարդ ես եմ կիսատ պրատ հասկանում, մնում է ինքը հասկանա, բայց ինքը շատ վստահ է, որ դա կստացվի։ Ես մի քիչ չափազանցնում եմ, բայց որ հասկանաք, ինքը ինչքան վստահ է, որ եթե ես մի բան որոշեցի, դա անպայման կստացվի։ Արամը, եթե Աննայի լավատեսությունն ու վստահությունը միշտ չլիներ ձեր կողքին, այսօր այս կետում կլինեիք։ ես հենց նոր էդ էի ուզում ասի գիտես չէ որ այդ հարցը Անկեղծ տվեցին ասեմ, ինչու մենք երևի- հիմա ունենք սա հետ իմ լավատեսից Հա, անկեղծ ասեմ, երևի չէ, որովհետև այդ համարձակությունը գնալ միանգամից մի քանի բանի հետևից ես չունեմ։ Բայց զգալով, որ այն մարդը, որ իմ կողքին է, ի վերջո Աստված ոչ անի, եթե ես սխալվեմ կամ սայթակեմ, ինքի հետ հավասար տանելու այդ բեռը, պարզից էլ պարզ է, բայց եթե ես չսայթակեմ ու ամեն ինչ ստացվի, մենք վայելելու ենք միասին։ Դրա համար ընդհանուր եւս վերադառնում ենք այդ հարցին ընդհանուր նպատակների հետևից գնալը ընտանիքին դարձնում է ավելի ամուր։ Երեխեք ողջույն։ Ողջույն։ Չեմ կարող միանշանակ ասել Աննա Մարիամ, որքանով է նման Արամեին, բայց Մարատը տպավորություն է, որ Արամեն նորից է ծնվել։ Ձեզ մոտ էլ է այդ զգացողությունը, որ ձեր մանկությունը նորից հիմա ձեր աչքի առաջ վազում է։ Ինձ համար հենց այդպես ոնց որ ասեցիք, այսինքն ես մեկ-մեկ Աննային էլ եմ ասում մեկ ջահաճախ ինձ մոտ տպավորություն է, որ ոնց որ ես ինձ դաստիարակ եմ, այսինքն ոնց որ ես ինձ մեծացնեմ, ես ինձ պահեմ, այդքան նմանություններ եմ գտնում, բացի արտաքինը, իմ մանկության, հետաքրքրության աստիճանը այնքան բարձր է եղել ամեն ինչի նկատմամբ։ Շատախոսությունը, հարցերի տարափը, մտքի այդ իր թռիչքը, մտածելաձևը, շատ նման բաներ եմ գտնում ու այդ ինձ համար շատ հեշտ է, որովհետև ես իմ մտքով հետ եմ գնում ու իմ դժվարությունները, որոնք որ ինձ դժվարություններ են պատճառել կամ դիսկոմֆորտ ա եղել ինչ-որ, փորձում եմ իր մոտ, որ այդ ավելի տենց մեղմ անցնի, էլի, փորձում եմ այդ խրատները տալ, չնայած դեռ ինքը շատ փոքր է խրատների համար, բայց շուտով կսկսի հասկանալ իմ տղեն։ Մարատ, մինչ մենք պատրաստվում էինք նկարահանումներին, դու ամեն ինչ մանրակրկիտ ուսումնասիրեցիր, քեզ հետաքրքրում էր տեսախցիկները ինչպես են աշխատում, որոշել ես ինչ ես դառնալու։ Ֆուտբոլիստ, թենիսիստ։ Պապայի հետ հաճախ եք ֆուտբոլ եւ թենիս խաղում։ Մի հատ է ավտո քշել։ Պապան քեզ ավտո քշել է սովորացրել արդեն։ Պապա։ Դա ինքը նայելով կարա սովորի, ինքը խնդիր չունի։ Մի քիչ բոյը չի երիկում։ Աննա Մարիա, դու եւս պապայի հետ թենիս շատ ես խաղում, չէ։ Այո։ Պապան հաճախ է ձեզ հետ գալիս խաղալու, թե գնում է երգելով եւ քիչ։ Գնում է երկերով մի քիչ հոգնած գալի խաղում ա մեր հետ։ Գնում ենք պապային գրկում ենք, հետո պապային ասում ենք, որ մի քանի խաղեր խաղանք, օրինակ բառ ես ասում, այդ վերջին տառով բառ ես ասում, մյուսն էլ թենիս ես խաղում։ Մարզումների եք գնացել, թե պապան է ձեզ սովորեցրել խաղալ թենիս։ Պապան է սովորացրել։ Ով է ամենալավը թենիս խաղում։ Պապան։ Պապան, հետո իրանք երկուսով էլ գնում են հաճախում են թենիս։
Չէ, պապան, հետո մաման, հետո ես, հետո Մարատ։ Հա։ Ճիշտ հերթականից։ Մարատ, բայց դու մտածում ես, որ ամենալավը դու ես խաղում, հա։ Ուղղակի մարզիչը ընտանիքում չեն ընդունում այդ փաստը։ մարզիչ ուղղակի շատ է գովել Մարատին, ու տենց մեր մեջ մնացել է, որ հիացած է Մարատի խաղով, քանի որ ընդամենը այսօր 4-րդ դասներ ու բավականին շատ լավ է խաղում Մարատը, դրա համար տենց իր մոտ դա տպավորվել է որպես լավագույն խաղացողը մեր ընտանիքի։ Բայց Աննա Մարիան ավելի ճիշտ է խաղում։ Այսինքն ինքը մարզիչին ավելի շատ է լսում, քան Մարատը։ Հաճախ եք մրցում իրար հետ քույր ու եղբայր։ Հա, այսօր մրցում ենք խաղացել։ Ով է հաղթում հիմնականում։ Երկուսով։ Միչը, ես ու Մարատը։ Արամե, Աննա Մարիային երաժշտական դպրոց տալը դա քո ծնողական ցանկությունն էր, թե Աննա Մարիան հենց ցանկությունն էր երաժշտական դպրոց գնալու։ Չէ, իրականում իմ Աննային անընդհատ ասում էի, որ երեխային պետք է ընդունել երաժշտական դպրոց։ Նախ զգում էի, որ ինքը կարող է եւ ես կարծում եմ, որ երաժշտական դպրոցը ինքը շատ լավ նաև զարգանալու միջոց է։ Առհասարակ արվեստը, կլինի դա երաժշտություն, կլինի նկարչություն, ինքը երկուսն էլ հաճախում է, չնայած եւ ես դες ասեմ, ինքը ուշ ընդունվեց, բայց շատ կարճ ժամանակ հետո Աննային տնօրենը առանձնահատուկ շնորհակալություն հայտնել, որ երեխային բերել ենք երաժշտական դպրոց, հենց ֆորտեպիանոյի, որովհետև ի զարմանս ինձ, որ ես երաժշտությունից քիչ թե շատ հասկանում եմ, ես հասկանում եմ, որ 2-3 դաս հետո ինչ որ բան երկու ձեռքով նվագել, դա շատ բարդ է։ Առհասարակ երկու ձեռքով նվագելը բարդ է։ Բայց Աննա Մարիան արդեն նվագում էր ու հիմա արդեն վերջերս տնօրենի մոտ էլ է նվագել եւ տնօրենը հանձնարարություն է տվել, Աննան ինձ պատմեց, համերգի ժամանակ բարդ ինչ որ չէ, ստեղծագործություն ընտրեն եւ պարապեն, որպեսզի եւ Մարատն էլ պարտադիր մյուս տարի անպայման կընդունվի երաժշտական դպրոց եւ դա պարտադիր չի, որ իրենք պետք է երաժիշտ դառնան կամ կարող է դառնան, չեմ կարող ասել, բայց ես կարծում եմ, որ դա շատ կարեւոր է, առհասարակ երեխաներին շատ է պետք տանել։ Կներեկելի Մարատն էս դեպքեր անտրում։ Ինչ եմ խոսում, տղես։ Ես բան չեմ գնում, ինչ ասում։ Մյուս տարի կգնաս, այդ եմ ասում։ Բայց հիշում ասում եմ, բայց ես չեմ ուզել, ինչ ես խոսում։ Բայց ես հիշում Դու ուզես չուզես գնալու ես։ Դռնեմ քեզ։ Դու տաղանդավոր ես, չէ՞, հիշում ես։ Տաղանդավոր չեմ։ Բայց ես հիշում որ գնացել ֆորտեպիանո ասում էի մաման, ես գնում դուշում ու նվագեմ։ Ճիշտ է ասում։ Ճիշտ է, Մարատ, դու էլ ես ուզում։ Բա ինչն ենք ճիշտը։ Բա ինչ ես ուզում գնաս, լավ։ Ինչ ես ուզում դառնաս։ Ֆուտբոլիստ։ Ֆուտբոլի տենիս քշող։ Հիմա եթե ֆուտբոլիստ չդարձար, թենիսիստ չդարձար, ստիպած պիտի քշես։ Քշելը կա։ Տաքսի պետք է։ Ես գիտեմ, որ դու պապայի հախից կարողանում ես գալ, պապային խանութ ես տարել, այդ ինչպես ես արել։ Համոզել ես։ Լպատմի։ Ոնց եղավ որ գնացինք խանութ, որ խանութը գնացինք։ Գիտում խանութ։ Չարա։ Ուղքին։ Գարտատիկ է։ Տատիկ։ Հիմա ում խանութն էի գնացել։ Տատիկի։ Ո՞ր տատիկի։ Գուար։ Դե պատմիր տեսնեմ ինչպես ես կարողացել համոզել քո հայրիկին, ոչ քո մայրիկն է կարողացել խանութ տանել, ոչ քո քույրիկն է կարողացել խանութ տանել, դու ինչպես ես կարողացել դա անել։ Որ պապան ասեց, որ ես նորմալ խոսամ, ինձ տաներու խանութ։ Տղա։ Ամեն օր։ Բայց շատ լավ խոսում ես, հիմա պապան քեզ ամեն օր տանում է խանութ։ Մի հատ։ Մի անգամ է տանել։ Պապա ինչի խոսում ես, ես սպասում ես երեխին շատ Ինքը լավ գիտի, խոսում որ է։ ինքը սկսի նորմալ խոսալ, չի երկարացնի բառերը, որ արագ մտածի, որ կարողանա արագ խոսել։ Ես իրան խոսք եմ տվել, որ ես ամեն ինչ կառնեմ, ինքը ինչ որ ուզի։ Խանութ էլ կգնանք։ Չեմ ասի մի հատ երկու հատ, կասեմ ինչքան ուզում ես։ Երևան պարկը, ինչ կուզեք կգնանք։ Հիշում ես։ Ինքը իմ այդ ճանապարհին է։ Մարատ, քեզ հետ գալիս են մարդիկ արդեն նկարվում են, հա։ Ճանաչում են, որ դու Արամեի որդին ես։ Դե խոսա հետս։ Բա որտեղ են նկարվել մի անգամ, հիշում ես, դու ինձ պատմում ես։ Խանութ։ Դրա համար դու ուզում ես, որ պապան էլ գա խանութ, որ պապան էլ նկարվի մարդկանց հետ։ Ինքը ուղղակի ինձ հարց տվեց, ասում է. «Պապա, լուր գնում եք», ասում, «Հա տղես»։ Ասում է. «Դու ինչու խանութ չես գնում»։ Ասում եմ, «Դե ամաչում եմ տղես,
գնամ որ մտնեմ խանութ, ասում, ինչու՞ ես ամաչում, ասում, ի՞նչ կա դրա մեջ։ Մարդիկ քեզ սիրում են, ասում, ինչ անեն, որ քեզ սիրում են չտեսնեն, քեզ չնկարվեն, տծից խոսում, ասում, դե տեսնեն, նկարվեն, բայց ես չգնամ իրանց մոտ մտնեմ խանութ, հա, չտխրեն, հա։ Ու ինքը այդ ամեն ինչի համար անում, պարզվում է, վերջում ասում, տղես, բան չի ես այդպես բաներ ինձ հարցնում։ Ինչ ես հարցնում, ինչ ես ինձ համոզում, որ խանութ գնալը այդքան տանգավոր բան չի, այդքան ամաչելու բան չի, ցամ։ Հարի գնանք խանութ։ Հետո ես այդ ժամանակ նոր հասկացա, ինքը մտածել է, մենք միասին ենք, գիտի որ ես խանութ չեմ գնում, ասում եմ լավ, ես ու papan ենք, բայց ինձ խանութ ա պետք։ Ինքը երևի անալիզ անում, ինչ անեմ ես մարդը մտնի խանութ, ասում papa, դու խանութ չես գնում։ Արամը, բայց այդ կոմպլեքսը տարիների հետ ինչ որ առումով հաղթահարել փորձում եք, թե ամեն դեպքում դուք կարողացել եք ստեղծել ձեր փոքրիկ աշխարհը ու այդ թեկուզ շատ հասարակական վայրերում չլինելով արդեն կոմֆորտ զոնայում եք, ապրում եք ու չեք էլ մտածում դա կոտրելու մասին, մինչև Մարատը չեկավ իր ցանկություններով գնալու խանութ ձեզ հետ։ Իրականում, այո, դա կոմպլեքս է երևի ավելի շատ ու իմ կյանքում դա միշտ է եղել։ Ես բազմիցս ասել եմ, դա ձեռքբերովի չի, երևի ավելի խորացել է։ Ես միշտ մարդաշատ տեղերից խուսափել եմ, բայց հիմա ասելով վերջերս մենք ունենք արդեն մեր ընտանիքով վայրեր, տեղեր, որտեղ հաճախում ենք եւ բոլորը իրենց լավ են զգում մաքսիմալ, բացի ինձանից, որտեվ ես մեկը չեմ կարողանում, այսինքն ես հիմա նստած եմ, ստեղ ես ինձ լավ եմ զգում, հա։ Ինչ որ մի հատ առանձին տեղ ես նստած լինեմ, ես ինձ լավ եմ զգում, բայց այն տեղերը որտեղ որ կան մարդիկ, ում ես չեմ ճանաչում, իմ մոտ այդ միտքը, որ ինձ ճանաչում են ու կարա մի քիչ ուշադրությունը շատ լինի, ինձ շեղում է ինձանից։ Այսինքն տպավորությունը, որ ես նստել եմ նրանց համար, ոչ թե իմ համար եմ նստել եմ մարդկանց համար, որոնք ինձ նայեն։ Շատ վատ բան եմ ասում ես հիմա, բայց իմ մոտը տենց է, ես չգիտեմ դա ինչի հետ է կապված։ Ու ես դա հաղթահարելու փորձել չեմ անում, որտեղ ես կարծում եմ, որ ինչ որ չափով նորմալ է, որ մարդիկ ովքեր ունեն հանրային ճանաչում, ավելի քիչ ոնց որ սահմանափակ կյանքով ապրեն, ես կարծում եմ դա ավելի օգուտ է։ Ինչ է նշանակում ծնողի համար տեսնել վազվզող երեխային ու հասկանալ, որ կարծես ես իմ աչքի առաջ նորից մեծանամ։ Այդ չեք պատկերացնում ինձ համար ինչ ես չեմ կարող բառերով բացատրեմ։ Ամենայն անկեղծությամբ չեմ կարող։ Ես որ տղայիս նայում եմ, ես հասկանում եմ, ոնց որ ես շարունակեմ իմ հայրիկի դաստիարակությունը, ուղղակի ես իմ տղային եմ շարունակում դաստիարակել, որտեվ այնքան նման է ինձ։ Իր ամեն ինչով։ Եվ ես իր մեջ նկատում եմ որոշ բաներ, արդեն կանխում եմ խոսալով, շատ փոքր է որ ընկալի, բայց ես կանխում եմ արդեն խոսալով, որովհետև ես գիտեմ, երբ որ իմ մոտ դա առաջացավ, որոշ ժամանակ հետո եկավ այս դժվարությունները։ Ինչ էր առաջացել։ Մի Մարատին այդքան սիրի։ Մի իրան անընդհատ կոմպլիմենտ արա։ Մի իրան ասա, որ ինքը առանձնահատուկ է։ Տղային չի կարելի այդքան երես տալ։ Եվ հետո գալու է դժվարություններ, երբ որ հասարակության մեջ ինքը իբրև առանձնահատուկ մեկը փորձի ներկայանալ միտեղ, անային ասում եմ, անենց մի հատ տեղը կդնեն, որ ինքը նախ շատ կվիրավորվի, շատ վատ կզգա իրենքը, չի հասկանա ինչու՞ն է, չէ՞ որ ինձ բոլորը սիրում են, չէ՞ որ ես առանձնահատուկ եմ, չէ՞ որ ես Մարատն եմ, հասկանում եք ինչ եմ ասում։ Դուք էլ եք ունեցել այդ զգացողությունը, որ դուք ինձ մի անգամ մի հատ աղջիկ ասեց, ես արդեն Ռուսաստանում էի ապրում, ունեի այդ մտածողությունը, որ ես առանձնահատուկ եմ եւ Ինչի՞ց էր եկել այդ առանձնահատկությունը։ Այս դրանից, որ բոլորը ինձ գովում էին, ասում էին, որ дու վերջն ես, որ դու ամեն ինչում, ու այդ աղջիկը ինձ պատտվեց, ասեց. Արամչիկ, не разменивайся по пустякам։ Ու ինձ համար գիտեք դա ինչ հարված էր։ Ոնց թե նախ ինքը ինձ մերժեց, որը ինձ համար զարմանալ էր, ոնց թե ես 14 կամ 15 տարեկան էի։ Երկրորդը ինձ ասեց մի մանրացի։ Քիչ տեղը դրեց կոպիտ ասեց։ Ու պատկերացնում եք, որ ես հիմա դա հիշում եմ։ Դա ինձ համար ուժեղ հարված էր։ Իսկ այն տղեն, որը որ իր հեղինակությանը հասնում է ինքնուրույն, այս սա իսկական տղամարդու կեցվածք է։ Իսկ երբ որ դու կողքից իրան անընդհատ համոզում ես, որ դու առանձնահատուկ ես եւ դու Մարատն ես կամ դու ես ինչ, իր համար դժվար է լինելու։
Դրա համար ես փորձում եմ կանխել, ասում Շատ միսիր։ Հա, չէ, դա շատ կարևոր է։ Դա շատ հենց այդ բանն է, այդ սահմանն է, որի մասին դուք ասում եք, Ամալիա ջան։ Այդ սահմանն է, որը չպետք է թողես անցնի։ Այսինքն մինչև օրինակ 15 տարեկանը այդ հեղինակությունը ավելի շատ ձևավորել էին ձեր միջավայրի մարդիկ, ձեզ անընդհատ ասելով, որ դուք լավն եք։ Այո։ Ես վատը չէի, բայց ես առանձնահատուկ մեկը չէի։ Բայց դա նաև ազդակ դարձավ, որպեսզի դուք ստեղծեք ձեր հեղինակությունը։ Այլևս այո, եւ մտածել, որ այսինքն ինչով եմ ես առավել, որ ինձ չպետք է մերժեն։ Այն ինչ որ դուք ասում էիք առանց գիտակցելու, բայց դուք ինձ վնաս էիք տալիս։ Դուք ինձ վնասում էիք, որովհետեւ ես ձևավորվում էի սխալ։ Հասկանում եք։ Ու ես չգիտեմ այդ ուղեղը ինձ որտեղից է ժամանակ, բայց ես հասկացա, որ այլևս այտենց չի կարա շարունակվի, որ ես բոլորից մեկն եմ ընդհանրապես։ Իսկ ինչպիսին էր Արամեն այն ժամանակ, երբ մտածում էր, որ ինքը առանձնահատուկ է։ Լկստված, ես որ ասում լկստված ճիշտ հասկացեք, հա, այսինքն բառիս ամենաուղիղ իմաստով չէ, հա։ Լկստված, ինքնավստահ բոլոր տեղերում, ես նույնիսկ կարող էի ինձ թույլ տալ 10 րոպե ուշանալ դասից, վստահ լինելով, որ ինձ կթողեն։ Հետո ինձ սկսեցին դասից չթողել։ Հետո ինձ սկսեցին դասից դուրս հանել։ Հասկանում եք, այսինքն դա բերում է դրան, Ամալիա ջան։ Ես չեմ հասկացել այդ բանը, ես ընդամենը երեխա եմ եղել եւ ինձ գովենք, ես երգում էի, կավեն էի խաղում, էս էի անում, հեն էի անում։ Ու անընդհատ ինձ ասում էին, որ սաղ մի կողմ, դու մի կողմ, բայց այդ ինձ փչացրեց, ինչև այն տարիքը, որ ես հասկացա, որ վերջ այլևս 0-ից պետք է սաղ կառուցել։ Աննա, եթե հանդիպեր այն տեսակի Արամեին, կսիրահարվեր միևնույն է։ Ես հանդիպել եմ այն տեսակ Արամեին, ուղղակի չեմ ճանաչել։ Հանդիպել եմ, բայց չեմ ճանաչել։ Ճանաչել եմ այնքանով, որ ինքը իրանից վստահ ասենց գալիս էր, մտնում էր դասարան ու նույն դեմքով գնում էր։ Այսքան ինքնասիրահարը իրանից գո։ Այդ ժամանակ չես սիրահարվել Արամեին։ Չէ, այդ ժամանակ չեմ սիրահարվել։ Ժամանակ փոքր Այդ ժամանակ ինքը ուրիշին էր սիրում, մենք էլ այտենց կողքից նայում էինք։ Չէի սիրում, ինձ թվում էր որ սիրում։ Այո, քեզ թվացել է մինչև ինձ հանդիպելը, չէ։ Այո։ Այդքան է։ Բայց որ իրոք այսենց քեզանից գո քայլում էր, դա այո։ Բայց դա այդ աղջիկը սենց անկեղծ ասած ինձ ով չի ճանաչում, գիտի թե ես ահավոր գոռոզ մեկն եմ, որ իրականում ասում եմ ես իրանցից եմ ամաչում, իրանք ինձանից, իմ մոտը տենց է, ես կարամ միտեղ մտնեմ տենց ամաչելով, ենթադրեն գնամ ինչ-որ բան, մտածեմ եկավ անցա, առաջ նեղվում էի շատ, ասում եմ ինչ են մտածում, բայց ես տենց չեմ, էլ ինչ են տենց մտածում։ Հետո արդեն համակերպեցի, ասում լավ։ Սերը բուժի։ Լինի անձնական առիթ, թե նկարահանում ես իմ արտաքին տեսքը մշտապես վստահում եմ բյութի ֆաբրիկի պրոֆեսիոնալներին։ Երևանի Սրտում Սարյան 19 հասցեում արդեն գործում է բյութի ֆաբրիկի նոր շքեղ սրահը։ Այս արդեն նրա մասին չէր, որ փոքրիկ տեղից հնարավորինս շատ գումար աշխատենք։ Այս այն պահն էր, որ ուզում էի, որ իմ հաճախորդը իրեն զգար ըստ արժանվույն սպասարկված։ Սերը բուժի։ Մարդ գիտես, չէ, Արամեի երկրպագուները հիմա պահանջում են, որ դու համոզես, որ papan համերգներից հետո մնա եւ նկարվի։ Ասում են, մենակ Մարատը կկարողանա համոզել, կկարողանաս նման բան համոզել papayin։ Նորմալ կխոսեմ կնկարվի։ Արչեվում մենահամերգն է, մենահամերգից հետո papan նկարվելու է երկրպագուների հետ, կրակն եմ գցում եմ։ Ասա։ Որն է իմ տեսախցիկը, երեխան խոսք է տվել։ Անպայման, եթե Մարատը խոսք է տվել, մենք դա կանենք, հա տղես։ Միասին դուրս կգանք, լավ։ Հա տղես։ Սերը բուժի։ Տարին եւ լավ առումով եւ լարված առումով աշխատանքային է սկսվում, որովհետեւ արչեվում մենահամերգն է։ Մենահամերգը երևի թե կլինի ամենամեծ պատասխանատու իրադարձությունն է իմ ստեղծագործական կյանքի։ Փետրվարի 14-ին երկար տարիներ ընդմիջում վերցրած Արամեն համերգ ունենա մարզահամերգային համալիրի մեծ դահլիճում եւ ասեմ, որ Ամալիա ջան շատ հուզիչ երեկո է սպասվում, շատ հետաքրքիր համալիրի պատմության համար, ամեն դեպքում ես այդպես գիտեմ, աննախադեպ
լուծումներով եւ մեր բեմը լինելու է ճիշտ մեջտեղում, կլոր բեմ ենք հավաքում եւ ոչ հիմնական իր տեղը 360 աստիճան, այդպես է կոչվում մեր համերգը, հնչելու են բացառապես այն երգերը, որոնք ճանաչելի են 100-ից 100, այսինքն 2006 թվականից սկսած մինչև 2026 թվականը նույնիսկ մեկ պրեմիերա է լինելու համերգի օրը, երգ, որը ես եմ գրել։ Ես ուզում եմ, որ բոլոր երգերը լինեն ճանաչելի։ Սկսած իմ ամենաառաջին երգերից եւ վերջացած ամենավերջին պրեմիերաներով։ Ես վստահ եմ, որ ամբողջ դահլիճը երգից երգ ինձ հետ միասին երգելու է։ Տարին ամեն դեպքում ինչ որ առումով աշխատանքային է սկսվում, թե այս օրերին հասցրեցիք մի քիչ հանգստանալ, դադար առնել, նոր անցնել աշխատանքի։ Հանգստանալ ես շատ չեմ սիրում, անկեղծ ասած, ես միշտ երբ որ ինչ-որ մի իրադարձություն ավարտվում է, փորձում եմ հետևից ինչ-որ մի նոր բան հորինեմ ինձ համար, որ հիմա էլ սկսեմ դրա համար անհանգստանալ, Անան միշտ ինձ ասում է, կարաս քեզ հանգիստ թողես մի քիչ։ Ինձ էլ հետը։ Ոչ մի բանի, հա, ոչ մի բանի մասին չմտածես։ Բայց կյանքը ինքը հենց իրադարձությունն է, կյանքը ինքը հենց շարժումն է, դու պետք է շարժվես, անընդհատ ինչ-որ բաներ մտածես, ինչ-որ բաներ հորինես։ Դրա համար այդ հանգիստ կոչվածը ինձ համար ավելի շատ, ես աշխատանքի մեջ էլ կարող եմ հանգստանալ։ Ֆիզիկապես հանգստի մասին չի խոսքը, իհարկե, իմ ուղեղը եթե դադարի ինչ-որ բանի մասին մտածել, ինչ-որ բանի ուղղությամբ մտածել, ես ավելի կհոգնեմ երևի, ավելի կձանձրանամ։ Աշխատանքային լարված բարդ շրջանները ընտանեկան կյանքի վրա որևէ կերպ անդրադառնում են, թե դուք ինչ-որ առումով արդեն սովորել եք ու այդ ամեն ինչը ձեր կյանքից ինչ-որ առումով անբաժան մաս է։ Ես բնականաբար սովորել եմ, բայց ես ինչու ասացի ինձ էլ հանգիստ թողնես, որովհետև երբ որ ինքը Արամեն նույն մենահամերգ, նույն ինչ որ կարևոր տենց գործերի մեջ է մտնում, ես երևի իրանից շատ եմ սկսում անհանգստանալ, ես ասում եմ ինչու ես դու ամեն անգամ ինձ նույնպես այդ լարվածության մեջ գցում, որովհետև ես շատ եմ սկսում մտածել, անհանգստանալ, միշտ անհանգիստ եմ, միշտ խոսում եմ, շատ եմ խոսում այդ ամեն ինչի շուրջ ու սկսում եմ լարել Արամեին նույնպես, մա թողես ինձ հանգիստ, ասում եմ դու կողքից բզբզում ես, ասում եմ միշտ չեմ բզբզում, ուղղակի ես շատ մտահոգված եմ ամեն Բզբզումա գիտեք ոնց գովազդն ինչա քիչ։ Ինչի մարջիկ տեղակ չեն։ Այն օրը ես մի հատ աղջկա տեսա, ինքը տեղակ չէր որ դու համերգ ես տալիս։ Այդպես չի կարելի, պետքա գովա ասում եմ կամած կշատանա, կա գծած պլան, որով մենք շարժվում ենք, ամեն ինչ լավ կլինի։ Ոչ, այդպես չի լինի, ամեն տեղ դի կպցրած լինի համ։ Փուլ առ փուլ բոլորս անցնում ենք ինչ-որ դժվարությունների միջով ու կյանքի փորձը ցույց է տալիս, որ այդ դժվարություններից հետո գալիս են թռիչքներ։ Ինչ-որ առումով երևի թե պատվով պետք է կարողանալ հաղթահարել բարդ փուլերը, որպեսզի նաև արժանի լինենք հետագա թռիչքներին, բայց այդ դժվար փուլերում ձեզնից ով է ավելի շատ ընկճված եւ քիչ գործունակ։ Ես։ Չէ։ Դու կարաս 2 րոպե ընկճվես ու մոռանաս։ Այո։ Նորից լավատես լինես։ Նորից լավատես լինես, նորից ինձ մոտ մի քիչ ծայր է եղա շատ, կամ շատ լավ պետքա լինի ամեն ինչ տեղի լինի, կամ եթե մի բան թարս գնաց, վերջ պի ամբողջ աշխարհը կանգ առնի ինձ համար, ինչեւ ես այդ խնդիրը չլուծեմ։ Արամեն ինձ հուսով եմ կների այս հարցի համար, Արամեն երբեմն անտանելի է դառնում այդ փուլերում։ Կներեք, չէ՞։ Կներեք երբեմն, այո։ Հա։ Հա, կյանք, երբեմն այո։ Երբեմն։ Ամալիային գնալու եմ։ Հələ բանալին հանի։ Չէ, իրոք այո, որովհետև երբ որ այդ խնդիրը լուծված չի լինում, մութ է ինչ որտեղ իր համար ինչ որ բան մնաց է, ինքը միշտ մտքով այդտեղ է, միշտ։ Ու ես որ կողքից տեսնում եմ իր այդ մտահոգ վիճակը, ես փորձում եմ շեղեմ, իմ մոտ ստացվում է, բայց մեկը ես տեսնում եմ, որ ինքը մտահոգ է եւ պետք է շուտ այդ խնդրին լուծում տալ, որովհետև էներգիան sense մի քիչ տարածվում է դեպի ինձ ու ես ուզում եմ sense շուտ մի բան անել, որ այդ ցրեմ այդ ամեն ինչը ու որ հիմա այսպես նստածենք ստացվում է ինձ մոտ ստացվել է, ստացվում է Երեխաները ինչքանով են կարողանում շեղել նաև նման փուլերում, որովհետև գալիս են իրենց աշխարհը, իրենց հարցերը, երբեմն կարող է այդ պահին դուք ընդհանրապես տրամադրված չլինեք երեխաներին ինչ-որ հարցերի պատասխանելու, բայց մի կողմից իրենք կարողանում են ձեզ նաև դուրս բերել, չէ՞, այդ առօրյա հոգսերից։ Այո, երեխաները միշտ իրանց աշխարհում են
որտեղ դու պետք է մտնես բացառապես նրանց նման մտածելով։ Եթե դու մտար այնտեղ քո հոգսերով, քո խնդրելով, քո տրամադրությունով, իրանք քեզ չեն ընդունի։ Այսինքն համ իրանց ես խանգարելու, համ դու դուրս չգաս այդ վիճակից։ Դրա համար պետք է մի պահ դառնաս երեխա, Աննան մեկ որ բարկանում ասում է կթափես, կանես, մի արա, ես կանեմ, կբացեմ, ենթադրենք սենց, ինքը կանխատեսում է, որ դա չէ, բացվեց, թափվելու է, կամ ինչ որ մի բան տեղի ունենալու։ Ես իրան բացատրում ասում, լսի, այդ երեխայի նպատակը այս պահին, այդ տուփը բացելն է։ Ինքը չունի ուրիշ մտածելու բան, իսկ դու կողքից անընդհատ իրան խանգարում ես քո բանով, որ կթափվի, ինքը վստահ է, որ չի թափվի։ Դու գիտես, որ կթափվեց, ինքը վստահ է, որ չի։ Մտի իրադրության մեջ, օգնի, փորձի օգնես։ Դժվար է իհարկե այդպես շարժվելը, բայց նույնիսկ այդ քո ծանր վիճակների ժամանակ, երբ որ դու մի քիչ մտածված ծանր ասելով գործնական ես, ինչ որ դժվարություններ ա, մեկի հետ մի բան չգնաց, այն մյուսի հետ եւ մյուսը չգնաց եւ այլն, այդ պահին, երբ որ երեխան քեզ ասում արի խաղանք, եթե դու որոշես, որ նրա հետ պետք է խաղաս, դու պետք է նրա հետ լիարժեք խաղաս իրանման, այսինքն որպես երեխա, իբրև երեխա, որովհետեւ այդ նամրոտ դեմքով ու իմիջայլոց եթե դու խաղացիր, դու էլ այդ վիճակից դուրս չես գա, երեխան է կզգա, որ դու մի բան սխալ ես անում։ Բայց կարողանում եք միշտ օրինակ կտրվել, ենթադրենք վատ տարբերակը վերցնենք, հա, այն հոգսաշատ շրջանն է, դժվարությունների մեջ եք, երբ որ դուք վատատես եք կամ վատատես չէ, բայց դուք ավելի շատ կենտրոնացած եք խնդիրների վրա։ Երեխաների հետ կարողանում եք իրականում այդ ամեն ինչը մոռանալ եւ երեխաների հետ մանկանալ։ Մեծամասամբ այո։ Մեծամասամբ այո։ Կամ ես էլ եմ զարմանում։ Ծայրահեղ ժամանակներ լինում են, որ ես գալիս եմ, ասում եմ, հարց չտակ, պատասխան չեք ստանալու, գնում եմ պարկում եմ, որտեւ ինձ պետք է այդ պահին շատ ծայրահեղ բան եմ ասում, կարող է մի քանի անգամ այդպես բան եղել։ Դա անգամ չեմ հիշում դա բանը։ Բայց մի քանի անգամ եղել է, բայց հիմնականում իհարկե, ձակերը։ Ես կարամ ունենամ շրջագայություններ, երկար ժամանակներով չհանդիպեմ երեխաներիս հետ, բայց երբ որ քաղաքում եմ ու ես գործերս ավարտեցի, ես միանգամից գալիս եմ տուն, որ համ երեխաներիս հետ ժամանակ շատ անցկացնեմ, համ էլ Աննայի։ Ես միշտ կողքից նայում եմ եւ Արամեն այն հայրերից է, որ բոլոր երեխաները երազում են ունենալ նման ծնող, նման հայրիկ։ Իմ մասին է հաղորդում։ Այո։ Երբ որ ինչ որ հաջողություն եք գրանցում, մաման ու պապան ձեզ խրախուսում են, ինչ որտեղ գնում եք։ Ես անգլերենի մրցումից հաղթանակ եմ ստացել ու գնացել ենք Երևան պարկ բոլոր դասարանում։ Իսկ ամենաուրախ օրը, որ միասին անցկացրել եք, ո՞րն է եղել։ Երևան պարկը։ Իսկ դու գիտես Աննա Մարիա, երբ որ դու դեռ չէիր ծնվել, մամայի փորիկի մեջ էիր, դու արդեն Դիսնեյլենդում եղել ես, Ֆրանսիայի։ Ոչ միայն Դիսնեյլենդ։ Ոչ միայն Դիսնեյլենդում, այո, դու Ամերիկա Universal Studio-ում ես եղել։ Ուղղակի չես հիշում, բալես։ Պատմեք ոնց է գնացել Հռոմ, ինչ է հետաքրքիր այնտեղ։ Պատմեք որ գնացել եք Դուբայ, Հունաստան, պատմեք որ մարդիկ իմանան։ Աբու Դաբի են գնացել։ Աբու Դաբի։ Իտալիայում գնացել ենք պաղպաղակ ընկերել, գնացել ենք ռեստորաններ լիքը ու գնացել ենք Կոլիզեի։ Աննա Մարիա, տես պապան այդքան շատ չի սիրում լինելու հասարակական վայրերում։ Դուք սիրում եք գնել խաղահրապարակներ, որտեղ շատ մարդիկ կան։ Այս դեպքերում կարողանում եք պապային տանել խաղահրապարակներ, թե դա մամայի հետ եք անում։ Մամայի հետ ենք անում։ Պապան իր փողերը տալիս է, որ գնանք։ Ասա իմ աղջիկ, ոնց կա դու ասում քեզ։ Պապան իր փողերը տալիս է մամային, ու մենք գնում ենք խաղահրապարակ։ Աղջիկ։ Աննա Մարիա, Մարատը համբուրեց քեզ շատ է հոգ տանում քո մասին։ Այո, Իսկ վիճում եք իրար հետ։ այո, Շատ եք վիճում իրար հետ։ այո։ Ինչի համար եք վիճում։ Ես ուզում եմ իրը ուրիշ տեղ դնեմ, Մարատը գալի է ասում է, չէ, էլի լավ էլի էտը դնենք, արես թե դնենք էլի։ Ու հետո սկսում է կրվերի մեր իմ մազերը քաշել բոքսերի։ Ուրիկին համբուրում էր, մազերը քաշում ես, կրվում եք։ Մարատ։
Փոքրին այդ ժամանակ մամանը papan Տունս էին։ տունը չէ։ Այսօր տուն մաման տունն էր, papan գնացել էր այսօր չէ։ Այսօր չէ, ուրիշի հետ եմ։ Ուրիշի հետ եմ ասում եմ։ Ինչ ուրիշի հետ է։ Ուրիշ իմաց է, ուրիշի։ Ուրիշ օր։ Դուք գիտեք, որ ձեր տանը բռնություն է կա։ Փոքրիկ բռնություններ եք ատում։ Հավանաբար երեխեքը նաև չափազանցնում են ինչ որ բաներ պատմելուց գույները խտացնում են։ Բայց իրականում դուք տեսնում եք այդպես լինում, որ թեժ իրար հետ կռվեն։ Հա, բայց շատ քիչ է լինում։ Իրականում քիչ է լինում, բայց նես մեկ էլ կարող է բռնկվեն ու վերջ։ Ոնց է դրսևորվում այդ կռիվները իրոք մազեր քաշում են իրար։ Մազեր քաշել չեմ նկատել։ Յուր քաշել է։ Մի օր քաշել է։ Յուր եկել ոս։ Հա։ Սիրուն մազիկները քաշել է իմ աղջիկ։ Ձեզ վրա ավելի հաճախ papan է ջղայնանում թե մաման։ Մամա։ Շատ է ջղայնանում։ Մեկը papa, մեկը մամա։ Շատ է ջղայնանում։ Հա։ Որ մենք չան ենք պահում։ Տոնը խառնը շփոթ ենք անում։ Մենք դաստերը չեն անում։ Ինչ եք ուզում որ չեն անում։ Խաղալու տեղ գնան, ասում են չէ։ Նոր պատմում եք, որ Ուրիշ տեղ են գնալու։ Ասում են։ նոր պատմում եք, որ բոլոր խաղալու տեղերը եղել եք։ Ո՞նց եղավ։ Հիմա էլ Չի չի եղել։ Տենց բան։ Երբեք չեք Կարող եղել։ է հարց չտակ։ Մամայից պապայից բողոք։ սերունդա։ շատ վտանգավոր է։ Վտանգավոր։ Անամանիա, դու Մենք մեծ փաստո աղջիկ ես, ունենք։ դու խոսա թե չեմ արատլա բանը ջիղու։ Մարա, դու ինձ պատմիր, ես տեսնեմ, դու ինչ դժգոհություններ ունես մամայից եւ պապայից։ Չադուշ։ Ինչը դուրդ չի գալիս մամայի ու պապայի մեջ, գիտես։ Որ մեր ուզածները չես սարքում։ Լավ։ Իսկ ի՞նչն է դուր գալիս։ Լավ ուտել են սարքում են։ Ինչ են անում։ Ինչ են անում։ Լավ ուտել են սարքում։ Քույր ու եղբայր գիտեմ, որ մեկ-մեկ մամային օգնում եք, այսօր օրինակ օգնել եք, սեղան եք պատրաստել, որ մենք պիտի գայինք։ Առհասարակ օրվա ընթացքում շատ եք օգնում մամային, թե մենակ երբ որ պիտի հյուրեր կան։ Շատ են օգնում։ Ինչ եք անում։ Հավաքում ենք։ Տները։ Տները մի օր տները հավաքել են։ Դասավորել ենք։ Մեր երեխեք։ Բան, Էրիկ տոնածառն է, ես զարդարել։ Ես էլ մենակս։ Մարատը եկավ, կոտրեց խաղալիքը, չէ։ Մի խանգարեք, այս երեխեքը պատմում են, թե ոնց եք աշխատում վերած։ Տոնածառն ենք զարդարում։ Ուրիշ։ Սեղանն ենք փռում ու ուտելիքները այս կողմիկում տանում ենք։ Իսկ նոր տարվա սեղանը դուք եք պատրաստել, թե մաման էլ Մենք։ ինչ-որ գործ արել է։ Բոլոր ընտանիքով։ Բացի պապայից։ Պապան իր գործով էր զբաղված։ Գնացել էր գործի երկելու, մենք բոլոր ընտանիքով պապայի համար ուտելիքներ ենք սարքել։ Իսկ որ- Ուտի հոգնած։ Բա, տեսար, միանգամից մտնում եք թերի մեջ։ Օ, Սարա Բոժե։ Օ, Սարա Բոժե։ Ձմեռ պապիկին նամակ գրել էիք։ Այո, Ինչ եք ուզել Դպրոցում ձմեռ գրել։ պապիկից։ բայց դե չէ։ Տանը չէ։ Ճից։ Ինչ եք ուզել ձմեռ պապիկից այս տարի։ Ես Հերթով։ մենք գրել ենք նամակ պիստոլետ, մենք չէ ես։ Նապաստակ։ Փոքրիկ վագր, փոքրիկ առիթ։ Այդքան մասի կարա ձմեռ պապ բերի։ Իսկ դու ինչ ես ուզել ձմեռ պապիկից։ Լեգո, իմ եղբոր համար մանկական զենք, հայրիկիս կոշիկներ ու շորեր, մայրիկիս համար Gucci պայուս։ Բա։ Ձեր ձմեռ պապիկը բավականին հարուստ է։ Այմանյա։ Անմալա բակես։ Ինչ։ Լեգո։ Վերջ։ Հա։ Իսկ ձմեռ պապիկը միշտ գալիս է, պարտաճանաճինջ ուզում եք բերում է։ Այո, բայց մեր պապի չկա, մաման պապան են աղնում։ Ես տեսել եմ մի օր։ Ես մի օր գնացել եմ պրաչիչնի ընդեղ մի հատ
իմ ուզած նվերներ, ծմեր պապիկից որոզել էի, նկարչական տուփ էր, հետո իմ մայրիկը ասեց, որ գնանք իր սենյակ պատուհանից նայենք ծմեր պապեն ընդ է, ես մարտը ռիսկով գնացի ընդ է, հետո մաման պապան մեր ուզած նվերները դրեցին տոնածառի մոտ, տան շխկոցնել էինք լսել, հետո մաման կանչեց մեզ, որ գանք հետ, ու տենում եմ այդ նկարչական տոփն է վարդագույն ձիով։ Այնտեղ պրաչիչներ։ Երեխայի մոտ հեքիաթային պատկերացումներ։ Հետո մաման խափում, հետո մաման էլ գալի ասում էր, որ մի հատ աղջիկ այն նվիրելու, բայց էդի նոր տարվա նվեր էր։ Փչացրել է մաման, հա։ Նոր ատամը հանում, առավոտ արթնանում է, բարձի տակ փող է, մաման ասում է, «Ֆեյան քեզ փող է տվել, տես, Դուբայում էինք հանգստանում»։ Էլի ատամը ընդեղ ընկավ, դրամ կար մոտս, դրամ դրեցի մեկ էլ առավոտ արթնացավ, այդ բարձի տակի փողը հանեց, ասում, «Պապա, Դուբայում դրամ որտեղից ֆեյային»։ Հետո էլ ասեց, խնդրում եմ ինձ կասես, ֆեյա չկա, ճիշտ է, դու ես դնում այդ գումարը։ Ես վերջերս էլ Փաստորեն այդ հարցերում հարցնում են Հա։ ասում եք։ Այս վերջերս էլ նորից ատամ էր հանել Աննա Մարիան, մենք մոռացել էինք գումար դնեինք, բարձի տակ առավոտը Աննա Մարիան արծասը ոնց ասում ֆեյա ինչի բերել ինձ գումար, մոտեցել եմ Արամին ասում շուտ գումար դիր, ու տենց էլի մոռացանք, խառնվեցին, իրանք դպրոց էին ուշանում, մեկ էլ գնաց եկավ ասում վայ մոռացա ասում եմ այդ գումարը դնեինք երեխաս տեսնեն, մեկ Արամեն ասում է ինքը գիտի որ ֆեյա չկա, գիտի որ մենք նոր ինձ ասեց մեքենայի մեջ ասում վայ քորացա ես երեխաս տեղել իմացա որ ֆեյա չկա, մեկ էլ ասում են որ էլ պետք չի ֆեյա գիտի որ չկա, Աննաման մյուս առավոտ զարթնես նորից բարձի տակ որ ֆտերմա փող չկա, մեկ եկավ մամասամ մամա մի հատ փողերը ստորեք ասում փող չեք ասում բայց ֆեյա չկա, ասում հա գիտեմ ես փողերը ստորեք կապ չունի որ ֆեյա չկա Երեխաների հետ խոսելն էլ, հա, շատ կարևոր է, մի քանի դրվագով արդեն հասկացա, որ բավականին խոսում եք երեխաների հետ, խաղում եք, ժամանակ եք տրամադրում։ Մենք այն սերունդն ենք, որը մեծացել է ծնողների հետ եւ շատ ժամանակ անցկացնելով եւ քիչ ժամանակ անցկացնելով։ Ինչ իմաստով։ Մեր ծնողները ավելի շատ են տանը եղել, ենթադրում եմ, այն ժամանակ ավելի կյանքի ռիթմը այսքան արագ չէր, ավելի շատ էին տանը լինում։ Միաժամանակ այն ժամանակ ընդունված չէր երեխաների հետ երկար խոսել, երեխաներին լսել, մանկական ինչ-որ հարցեր կարող է լսեին երեխային, մանկական ինչ-որ հարցերի շուրջ կարող է խոսեին երեխայի հետ, բայց հիմա ավելի ընդունված է երեխաների հետ երկար խոսել, քննարկել տարբեր հարցեր, անգամ եթե դրանք թվում են մեծական խոսակցություններ, միևնույն է, հա, երեխաների հետ խոսեք, դա նստված կտա երեխաների մեջ։ Իրականում դուք այս տարբերությունը տեսնում եք սերունդների մեջ, այդ դաստիարակության մեթոդների փոփոխության։ Ինձ համար ակնհայտ է։ Օրինակ խոսալու առումով Արամեն շատ է խոսում։ Ես կարող եմ պահի տակ փոքր ներվանյանամ, կարճ այդ ամեն ինչը բնութագրեմ, բայց Արամեն չես ասում մանրակրկիտ կպատմի, կբացատրի հանգիստ, ես կարող եմ պահի տակ չհամբերեմ, կոպիտ ասեմ, բայց Արամեն չէ, շատ երկար զրուցում է ու Արամեն ուրիշ ձև է մատուցում, ուրիշ կողմով է հասկացնում ու դա ինձ շատ է դուր գալիս, եւ որ կողքից էլ նայում եմ, հասկանում եմ, որ միանշանակ պետք է երեխաների հետ խոսել։ Այո, մեր ժամանակներում շատ ուրիշ է եղել, մեզ հետ չեն նստել, շատ քիչ են խոսել, ինչ որ բան բացատրել, որ ասում են մեզ մի հայացքով նայում են, մեզ համար արդեն պարզ էր, որ մի բան այն չենք անում, պիտի ոչ մի բան չանենք, նստենք։ Մեր ժամանակներում ցավոք սրտի տենց են եղել ծնողները, մեծամասնությունը տենց է եղել, իսկ հիմա չէ, հիմա տենդենսն էլ է փոխվել։ Մենակ Արամեի մեր ընտանիքի մասին չի խոսքը, հիմա շատ ընտանիքներում իմ շրջապատում եւ անծանոթ մարդկանց, որոնց ես հետևում եմ, իրանց մոտ շատ ընդունված է բոլորի մոտ, որ երեխաներին պետք է ամեն ինչը բացատրես, ամեն ինչը ասես ու երկար ժամանակ տրամադրես իրենց։ Արամե, ձեզ վրա ժամանակի տենդենսը հաստեց։ Չէ, անկեղծ ասած, ես իմ ծնողների կողմից ուշադրության պակաս որպես այդպեսին չեմ զգացել, ես կարծում եմ Աննան էլ դա նկատի չուներ, ուղղակի
ճիշտ ասում, Ուշադրության պակասի մասին չի խոսքը, որովհետև ժամանակին տենդենսն ուրիշ էր։ Հիմա հնարավոր է մենք մեր ընկերներին տեսնելով էլ ընդօրինակենք։ Հիմա ժամանակներն ուրիշ են, մենք անընդհատ նույնիսկ եթե հոգեբանական հաստափոր գիրք չկարդանք, թեկուզ ռիլերով, կարճ տեսանյութերով օգտակար ինֆորմացիա ենք այս առումով քաղում, այսինքն սրա մեջ ոչ մի կերպ չկա ուշադրության պակասի խնդիր, չկա մեղադրական խնդիր, զուտ ինֆորմացիան ուրիշ է ու հիմա մենք մի քիչ ուրիշ ենք, չէ՞, այս առումով ամեն դեպքում։ Նույն երեխաներին ինչ որ դասերի տանելու, ասենք մենք արտանում ենք, սկզբից տանում ենք դասից հետո ես տանում եմ պարապմունքից հետո այն մյուս պարապմունքը, մյուս օրը այն մյուսը։ Մեր ժամանակներում տենց մեր ծնողները մեր ձեռքից չեն բռնել ամենտեղ տարել։ Մենք իմացել ենք տան մոտ հաճախում ենք երգչախում, գնում ես դու ինքնուրույն մեծ ամենտեղ ձեռքներիցս բռնած չեն տարի։ Մոտեցման մասին կուզեմ կարող ասել որն է ճիշտ, նա է ճիշտ, թե սա է ճիշտ։ Ինչ կիմանաս այս երեխաներին, որ մենք իրանց փոխարեն շատ բաներ անում ենք, դա մենք իրանց օգնում ենք, թե վնասում ենք։ Մենք իմանանք վաղը մյուս օրը, որ իրանք մեծանան։ Որտեղ ինքնուրույնությունը ինքը շատ կարևոր բան է, չէ՞։ Երբ որ մենք խոսում ենք սերունդների փոխվելու եւ սերունդների տարբերության մասին, իհարկե, սերունդները փոխվել են, սերունդները տարբեր են եւ այլն։ Բայց հիմա ասել, որ մենք այն սերունդն ենք, որ ավելի քիչ ենք խոսացել մեր ծնողների հետ եւ ինչ եւ տեսեք ինչ հրաշալի սերունդ է մեծացել, վատ սերունդ է, մեծամասամբ լավն է։ Այն սերունդը, որին որ մենք ենք հիմա մեծացնում եւ ամեն օր նրանց հետ խոսում ենք եւ ամեն ինչ հրամցնում ենք, ամեն ինչ տալիս ենք, մենք իմանանք 20 տարի հետո մենք լավ ենք անում, թե վատ ենք անում։ Թե եթե որ երեխատ մեծանա 1000 ներողություն ու մեխը պատին չկարողանա խփել, կարող է իրանք երբևիցե դա պետք չլինի։ Ինքը եթե կա մասնագետին կհրավիրի, բայց գոնե process-ը, գոնե այդ բանը ինքը պետք է զգա, դրա հոտը պետք է առնի։ Ի տարբերություն քաղաքի երեխաներին, գյուղի երեխաներ, ես երբեմն առիթ ունենում եմ գյուղերում հանդիպել եւ լինել տաներում, որտեղ կան երեխաներ, ես տեսնում եմ 11-12 տարեկան տղաներ արդեն հոսում, արդեն կայացած իրանց հայացքից երևում է, որովհետեւ իրանք ամեն օր զբաղված են ինքնազարգացմամբ։ Ինքնուրույն մարդիկ են, դա որտեղից է գալիս։ Դա գալիս է հենց այդ մթնոլորտից։ Եթե քաղաքի երեխան կարող է ունենալ 60 հատ զբաղվելու բան, իսկ գյուղի երեխան ունի մի քանի զբաղվելու բան, ու այդ զբաղվելու բանը ինքը ստեղծում է ինքնուրույն, ինքը ավելի արագ է զարգանում։ Սա իմ կարծիքն է։ Հեռախոս չունեն ձեռներ, որ պարկ են անընդհատ, ունեն, նես չի չունեն, բայց երևի թե այնտեղ մի քիչ ուրիշ ձև է։ Ունեն նաև զբաղվելիք, որ պետքա պարտադիր գնան դաշտ, պարտադիր պետք է գնան ինչ-որ մի բան, չգիտեմ, հնձելու, քաղելու, անասուն նայելու, կամ չեմ ասում բոլորը դրանով են զբաղվում, բայց իրանք դա տենում են, իրանք այդ հոտը զգում են։ Ես երբեմն լինում եմ տեղերում, որտեղ մի հոտ է կպնում քթից, ես հիշում եմ իմ ենթադրենք մի հատ դրվագ իմ կյանքից, որտեղ ես ինչ-որ մի բան էի անում, այդ ժամանակ այդ հոտն էր գալիս։ Մենք չգիտենք մեր երեխաները կունենան դա թե ոչ։ Իրանց տալիս ես հեռախոս, իրանք երկրորդն են ուզում, տալիս ես երկրորդ հեռախոս, իրանք երրորդն են ուզում։ Իդեպ այստեղ շատ լուրջ կոնֆլիկտ կա, այն ամեն ինչի մասին, ինչ մասին հիմա խոսում եք, մի քանի օր առաջ ռիլ էի տեղադրել ու հենց այդ մասին էի խոսել, որ մենք հաճախ մեղադրում ենք, բայց մենք տեսել ենք, թե ինչ սերունդ են մեծացրել մեր ծնողները, բայց չգիտենք մենք ինչ սերունդ ենք մեծացնելու։ Այստեղ շատ վախենալու բան կա։ Ես դեռ ծնող չեմ ու այս մասին մտածում եմ, անցնում եմ, բայց ծնողների համար ենթադրում եմ, որ բավականին դժվար է։ Այ ժամանակակից քարոզների մեջ անդադար ասվում է, հա, երեխաներին ոչինչում չմերժել, երեխաներին ամեն ինչով ապահովել, լսել երեխաներին, իրենք ինչ ասում են, դա ընդունել, բայց այստեղ շատ վտանգավոր բան կա, որովհետև ամեն դեպքում զսպող մեխանիզմները շատ կարևոր են, խոսքս վախի մթնոլորտի բռնության մասին չէ, բայց նույնիսկ եթե երկրում օրենք չլինի եւ եթե ոստիկանություն չլինի, զսպող մեխանիզմ չլինի, 90%-ը գողեր եւ ավազակներ կարող են դառնալ։ Այսինքն զսպող մեխանիզմը ինքնին վատ բան չէ, եթե բռնության չի վերածվում։ Ժամանակակից արդեն հակառակ իրականության մեջ որքանով է բարդ երեխաներին դաստիարակելը ու դուք ինչ մեթոդներ ունեք, որովհետեւ մի կողմից երեխաները գնում են դպրոց եւ պիտի հետ չմնան իրենց ընկերներից, որովհետեւ հետ մնան դա ուրիշ տրավմա է։
Մյուս կողմից երեխան պիտի սովորի, որ ինչ որ հարցերում իրեն կարող են ասել ոչ, ինչ որ բաներ ինքը պիտի կարողանա վաստակել։ Միանշանակ այո։ Մենք չունենք մեխանիզմ։ Մեր մեխանիզմը մեր սեփական փորձն է եւ մեր ծնողների տված դաստիարակությունն է։ Չունենք հատուկ մի հատ մշակած որ Բայց ձեր երեխաների դեպքում ո՞նց եք անում։ Եթե նույնիսկ քո երեխան ինչ որ բանից հետ մնաց Ամալիա ջան, հավատացեք, դա կարող է մի հատ շատ լուրջ ստիմուլ հանդիսանա նրա համար, որ վաղը մյուս օրը ինքը 100 քայլ ավելի առաջ փոխվի մնացածից։ Դու չես կարող դա ասել։ Եթե դու հիմա քո երեխային ինչ որ հարցերում ասես չէ, կամ քո երեխան ինչ որ հարցերում ավելի ճնշված լինի, քան շատ երեխաներ, դու չես կարող ասել վաղը միսօր կարող է դա իր համար լուրջ մոտիվացիա լինի, որ ինքը պարտադիր դրան պետք է հասնի ու այդ իրան օգնի։ Տեսեք դուք ասում եք տրավմա, չէ՞։ Տրավմաները կարող են ձևավորել շատ ուժեղ մարդկանց։ Իհարկե եւ հակառակը, շատ վտանգավոր բան է։ Բայց երբեմն այդ տրավմա կոչված, տրավմա ստացած մարդիկ մեկ էլ տեսնում ես ինչ հզոր դեմքեր են դառնում, որովհետեւ իրանք երբևիցե չեն ուզում դա կրկնեն ու իրանք ամեն ինչ անում են, որ ավելի իրանց ապահովեն դրան։ Իսկ այդ ամեն ինչ անելը տանում է իրանց ավելի վերև, ավելի առաջ։ Լավ, հիմա մենք ըստ էության մեծացել ենք, հատկապես 90-ականների սերունդը մեծացել է մի միջավայրում, որտեղ շատ բաներ բաց են եղել, մեծ մասը ունեցել է սոցիալական խնդիրներ ու ըստ էության այդ սոցիալական խնդիրներով մեծացած երեխաները ստեղծեցին self-made մարդկանց սերունդը։ Այսօր օրինակ, փառք Աստծո, ամեն բան ունեք, տեսեք ինչի մասին երազել եք ունեք։ Եթե ձեր երեխաները որևէ բանի մասին շատ երազեն, վստահ եմ, կաշխատեք, կրկնակի կաշխատեք, կարող եք ստեղծել ձեր երեխաների համար այն ամենը, ինչ իրենք երազում են։ Բայց որտեղ է սահմանը երեխայի երազանքը չկոտրելու, երեխային երբեմն ոչ ասելու միջև, որովհետև երկուսն էլ կարևոր է։ Ինչպես եք դուք անում։ Մեր մեջ դեռ 90-ականներից կա լիարժեք մեր մոտ այդ հիմիկվա այդ ձևավորումը չկա, որ երեխան ինչ ասեց, տենց է, ոնց ուզեց, տենց է, ոչ, ես այդքան էլ դա չեմ ընդունում։ Ես երբ որ ասեցի երեխայի ձեռքից հիմա բռնում ենք, տանում ենք, ստեղ մեր ծնողները տենց չեն արել, ինչի հաշվի նաև չեն արել։ Որովհետև մեր ժամանակներում Երևանում հենց Հայաստանում ավելի ապահով է եղել։ Մեր ծնողները կարողացել են մեզ թողնել 10 տարեկանում ինքնուրույն գնանք դասի։ Հիմա ես կվախենամ իմ երեխային 10 տարեկանում թողնեմ ինքնուրույն գնա դասի կամ այլ ինչ-որ պարապմունքի։ Դա նաև դրանից է եղել, որ մեր ծնողները Երևանը աշխարհի ամենաապահով քաղաքների 8-րդ տեղում է գտնվում։ Դե հիմա այդքան առաջվա նման չի եղել։ Ինչու, որովհետև դու ունես շատ բացասական ինֆորմացիաներ, թե աշխարհում ինչեր է տեղի ունենում եւ դա քեզ զսպում է, որ դու չգնաս այդ քայլին, քո երեխային ինքնուրույն թողես ինք ինչ որ բան անի։ Ու նորից եմ ասում, դու չգիտես դա լավ ես անում։ Հա, այդ իրոք չգիտենք, բայց հասկանում եք։ Ինչու եմ ես ասում, ներողություն Մարատս ենթադրենք, որ ասում են, հա գնանք խանութ, իրանք գիտեն, որ իրանք խանութում մեկ բան պետք է ընտրեն։ Ամենաշատը մի քիչ կապրեզնություն անեն, երկու բան ընտրեն։ Ինչու ենք մենք դա անում, որովհետև այդ երեխան չունի այդ զսպվածությունը։ Մենք էլ ենք այտենց եղել։ Մենք էլ ենք հաստատ երեխա եղել եւ կապրեզնություն էլ ենք արել, ինչ որ բան ավել ենք ուզել, մեզ ինչ որ ձև սովորացրել են, չէ՞, որ դա չի կարելի։ Եվ ունենք լավ օրինակ այն դաստիարակած երեխուց ինչ կարա դառնա։ Հիմա այն ինչ որ մենք հիմա ենք դաստիարակում, սա մեր երեխաները, մենք դա կտեսնենք շատ ավելի հետո։ Ամալիա ջան, հիմա դրա մասին խոսելը դեռ շատ վաղ է։ Բայց ամեն դեպքում երեխաների միջուկը արդեն փոքր տարիքից չի երևում, դաստիարակությունը, զսպվածությունը Իհարկե երևում է։ Աննա Մարիան ավելի զսպված է։ Անհատականացնել մի քիչ սխալ է։ Ես օրինակ տեսեք ասում եք գնաց ֆորտեպիանոյի Աննա Մարիան, ինչու որովհետև դա ձեր ցանկությունն էր, այո, ես տեսա։ Դա իմ ցանկությունն էր, բայց ես տեսա, այս երեխան կարող է։ Ինչին է գնաց ինչ որ մի բանի, որովհետև ես տեսա, այս երեխան կարող է։ Ինչ որ մի բան էլ գնում է, որովհետև ինքն է ուզում, ինքը սիրում է, այո, գնա։ Դու պետք է անընդհատ փորձես, գոնե հետ չպայես երեխային, որ այս տարիքում ձևավորվի, որովհետև ինքը դեռ, ասենք, պատկերացնում եք, քանի անգամ իրանք իրենց կարծիքը կփոխեն, թե ինչ են ուզում դառնալ։ Մինչև 20 տարեկան իրանք կարծիք են փոխելու, թե ինչ են ուզում դառնալ։ Արամե, Աննա, շատ շնորհակալ եմ այսօրվա մեր զրույցի համար։ Ինձ համար դուք իսկապես լավ ընտանիքի լավ օրինակ եք, որովհետև
շատ կարևոր է ընտանիքում մի միավոր լինելը։ Այստեղ խոսքն այն մասին չէ, որ մարդիկ առանձին լիարժեք չեն, որովհետև ժամանակակից քարոզների մեջ երբեմն վտանգավոր, մենք էլ չենք նկատում ինչպես, բայց շատ վտանգավոր քարոզներ են արվում։ Երբ մարդիկ խոսում են մենակ լիարժեք լինելու մասին, ես վստահ եմ, դուք անհատապես երկուսդ էլ լիարժեք մարդիկ եք, բայց շատ սիրուն երևույթ է, երբ սերը միավորում է երկու հոգու այնպես, որ իրենք միասին են լիարժեք դառնում։ Եվ սա որևէ կերպ չի թերագնահատում ձեզ որպես անհատ։ Ես շատ ուրախ եմ, որ Սուրբ Ծննդյան նախօրեին հենց դուք եք իմ հյուրը եւ շատ կուզեմ, որպեսզի ձեր ընտանիքի օրինակով իրար սիրող, իրար թիկունքը ամուր պահող ընտանիքներ շատ ունենանք։ Մերսի շատ։ Մենք էլ ենք շատ շնորհակալ ու վերջում ասեմ եւ սահմանափակվենք երևի, որ ասում եք լիարժեք, մենք լիարժեք ենք անհատապես, քանի դեռ միասին ենք։ Եթե մենք չլինենք միասին, մենք այլևս չենք լինի լիարժեք։ Ես վստահ եմ։ Ես չեմ ասում, որ մենք չենք լինի միասին, նկատի ունեմ լիարժեք չենք լինի։ Բացի մեզանից, շեղվենք մեզանից, մարդիկ պետք է միասին լինեն եւ անհատապես լինեն լիարժեք։ Թող նոր տարուն բոլոր այն մարդիկ, ովքեր սիրո կարիք ունեն, գտնեն միմյանց եւ դառնան, ինչպես դու ասացիր, լիարժեք սիրո միմիավոր։ Հետևեք Live Room-ին, բաժանորդագրվեք YouTube-ի իմ ալիքին, որպեսզի բաց չթողնեք մեր թողարկումները։ Անկեղծ ասած, ես նայում էի ու ինձ թվում էր ձեր տանը դերասան է մեծանում, չգիտեմ հետագայում ինչ մասնագիտություն կընտրի, բայց կադրից դուրս շատ ավելի շատ էր տարբեր միմիկաներ անում, որ նայում ես այդ երեխային ու անդադար ժպիտ է առաջանում դեմքիդ, որովհետև շատ հումորով է։ Հիմիկվանից դա արդեն նկատելի է։ Ու փաստորեն այդ նմանակումները նաև ձեզ է շատ բնորոշ եղել։ Փոքր տարիքից բոլորի նմանակումներն անում էիք։ Այո, ես ունեի այդպես բաներ։ Միչև հիմա։ Հիմա այդպես շատ հաճախ չէ։ Նմանակումներն է հիմա անում։ Այ, որ սկսում է, չէ, ամայլա։ Ու երբ որ դու գիտես այդ մարդուն ու մասին, որ ում նմանակումը որ անում է, Մարատը հաստատ այդ գոնե այդ կողմը 100% հիմնա, որտեղ փոքր ժամանակ ինձ շատ էին խնդրում։ Հələ ասա էս ոնց անում, հələ ասային ոնց անում։ որ անում է, չէ, ամայլա չես պատկերացնի։ Չէ, իմանես ես նկարագրում ոնց որ Բայց իրոք տենց է։ Որ ասում եք, չէ, սովորական, մի բան մոռացա ասեմ։ Որ ասում եք մարդը սովորական է դառնում, այդ ինչ պիտի բողոքվեի մոռացա։ Հա։ Ուրեմն մարդիկ ռեսուրս են ծախսում, կապնվում են մեր հետ, ամեն մեր պահանջները կատարում են, որ մենք գնանք, իրանց համար երգենք, իրանք հաճույք ստանան, իրանց զգացմունքները, հիացմունքը, բայց երբ որ ես տանն եմ փորձում մի բան երգեմ, ասում են լավ էլի, հերիք է էլի, կյանք, հերիք է էլի, ասում եմ լսի, մարդիկ գիտես ինչքան հոգի են դնում, որ ես գնամ իրանց համար երգեմ, երգում եմ լսեք էլի, ասում եմ գիտեմ, չէ էլի նստած ենք մեր համար։ Տիրոք շատ խնդալու է։ Այդ սովորական դառնալու։ Այդ սովորական է։ Աստերից մեկն է ամալա ջան։ Բայց չէ, երբ որ դու նստում ես դաշնամուրի դիմաց ու սկսում ես երգել, Դե հա, բայց դա արդեն սովորական չի։ Բայց որ ձենդ գցում ես գլուխդ ու սկսում ես, ես եմ որտեմ երգում ան մարդ հերիքա երգես։ Փորձում եմ բաներ։ Աննա հիմա որ քեզ կողքից լսենք իմանա ինչ որ մեկն է որ երգելու հետ կապ չունի։ Հա, չէ։ Այո, լավ մի հատ ռազի տնազար է։ Ոնց անում ռազի տնա։ Չէ, լավ, կարող է նեղանա։ Չէ, ռազը հաստատ ինձանից չի նեղանա, սա նմանակում չի, շատ հետաքրքիր պատմություն պատմեմ, նաև փորձեմ իր ձևով պատմեմ։ Շատ շուտ թռնում ենք միասին եւ այն ժամանակ այն հին բանում էր, հին օթանավակայաններ։ Ես նստած հաց էի ուտում, ինքը եկավ, Ռազմիկ Ամյանի մասն է խոսքը։ Բարև, նստեց ասի Ռազ ջան, մի բան կուտես, ասի, ես հաց եմ ուտում, չէ կյանքիդ մեռնում, ես պետքա ախորժակ պահեմ, որ իրանց բորշից ուտեմ։ Բորշից, լավ։ Էլի ուտում եմ, անցավ երևի մի 15 րոպե, ասում Ռազ դե մի բան կեր, էլի ասում, չի լինի ճանապարհ են գնալու, չէ կյանքիդ մեռնում։ Պախանին արև ես մի հատ իրանց բորշից եմ ուտելու, գիտես ինչ բորշ են տալիս, ինչ բորշ են տալիս, լավ։ Ես ասում եմ, այս նմանակում չի, այս ուղղակի լավ պատմություն է։ Նստեցինք ինքնաթիռ, սկսեցին մեզ մատուցել, ասում լավ, ստեղ գոնե մի բան կեր։ Չէ, կյանքիդ մեռնում, ես բան չեմ ուտելու, ցավը տանի, շնորհակալ եմ, պախանին արև ես հասնենք տեղ մի հատ իրանց բորշից եմ ուտելու։
նենց բորշ են տալիս, ասում իշպար։ Անցավ եւս 2 ժամ գրում եք, ասում, «Բա չսովածացար, դու այսքան ժամանակը հաց չես կերել»։ Չէ, կյանքիդ ներ, ես որ որոշել եմ վերջացած իրենց բախանին արել, դոլիզուր կերար, նենց բորշ են տալիս, բան։ Ասում, ռազ Պիտերում ինչ որ միտեղ ռեստորան կա, որտեղ լավ բորշ են տալիս, որ դու տենց ախորժակ ես պահում, թե ոնց Պիտերում, բրատ։ Ուկրաինա չենք թռնում, բրատ։ Ու ինքը միջև վերջ, չգիտի մենք ուր ենք թռնում, բայց ախորժակը պահում, որ բորշ ուտի, ու էդի ես որ պատմում եմ, իրան ճանաչող մարդիկ, ովքեր գիտեն իր տեսակը ու խառնվածքը, էդի Ռաժյան, привет։ Բայց խնդրում եւ չծաղաներ եւ ամեն դեպքում նմանակումը լավ էլ անում եք։ Չէ։ Բայց ամենալավը լովա ջեջային ուսանում։ Դե լովա ջեջային մենք ենք ճանաչում։ Մորքուրիս ամուսինն է, ինքը շատ էմոցիոնալ մարդ է, բայց մենք իրան գիտենք դրա համար։ Ոչ թե նմանակումը, այլ հենց պատմումը տվյալ մարդու հետ կապված ինչ որ միջադեպ, սկսում է իրաց նման խոսալ, էլի։ Սերը բուժեց։